Divisive debate about this question. There was a real, it seemed to be a national consensus after 2018 that democracy and rights was the future for Armenia. Armenia has done much better than many countries in the region, developing its civil society, reforming its institutions, strengthening the rule of law, media pluralism. There's a great deal of information available to anybody that wants to get it. In Armenia, the quality of that information is the subject of our conversation today, so I won't get into that right now. But that consensus that we saw in 2018 and 2019 really has broken. If we look at Armenia's success, I would say that it's really in the area of human rights and I'd even say that the strength and sophistication of the civil society community that we'd like to focus on. However, 2020 was a bad year for democracy around the world, and that was true in the United States and true in many developed countries and many consolidated democratic countries, but it's certainly true in Armenia. The COVID pandemic challenged governance and the ability of governments to provide the services and the protection that society needs. And certainly in Armenia, COVID was exacerbated by a devastating war. And really the question about whether or not democracy and rights, democracy itself is bringing home the kind of Armenia that people want to see is really being debated. We did see a decline in Armenia in 2020 in our Nations in Transit report. Very small decline from 3.0 to 2.96 in our scoring. But nonetheless, the Nations in Transit report really did highlight some great successes. Civil society groups are democracy's biggest boosters and the most steadfast advocates of citizens' rights in Armenia. That's one of the quotes from the report. And of course, the reaction of civil society to the crisis of COVID and to the crisis of the war was dramatic. Armenian civil society actors absorbed tens of thousands of displaced people fleeing the Azerbaijani military offensive around Nagorno-Karabakh, providing housing and clothing and medicine and assisting people with family reunification. But nonetheless, this project was designed before either COVID or the war, with a real idea of the basic fundamental challenge that is facing across the region, but certainly is the situation for Armenia. And it's the contestation of what direction Armenia wants to go. The disinformation has been used all over the region, and for that matter, in the United States and in many countries in the world, to first of all, it exacerbates polarization that exists. Many countries that polarization has become a really dysfunctional debate. And one of the things that we are hoping to see, with this project is a way to somehow or another find a common idea or a common vision that can unite a civil society that has been really polarized and fragmented, not only by war and politics, but also very intentionally by opponents of reform. And for newly developing democracy like Armenia, the issue of disinformation and false narratives, it's a common problem. We're seeing it in Georgia, we're seeing it in Moldova, we're seeing it in Ukraine, we're seeing it, like I say, we're seeing it in the United States. However, I think this is an issue that can unite a lot of people that otherwise can't find common ground. And this is one of the reasons why Freedom House took on the idea of disinformation, not because we're an expert in disinformation, not because we are the fact checkers of the world, though we do that kind of work in some countries, but mostly because we understand that a lot of people that don't agree on many questions agree about the problem of disinformation. It's a uniting idea, and it's an idea because people have been victimized by it. People see it's a direct impact on themselves.
and they also see the negative impact on their society. And we believe that through a healthy discussion and debate, such as today's discussion, ultimately, we will be able to strengthen the ability for a very fragmented civil society in Armenia to talk to each other, to engage with one another, and ultimately to unify in their support for reform and the protection of rights in Armenia. I'd like to do whatever we can from the perspective of Freedom House to support this process. But ultimately, we all understand that it's Armenians themselves that are going to build Armenia's democracy. You understand yourselves, those of you that are Armenians that are listening to me right now, understand yourselves the complexities of your society and the complexities of the problem. So while I might throw questions out and ask difficult questions, I don't know the answers, and hopefully through a discussion like today's, we will find some better answers and some solutions, and certainly to be dealing with a problem of disinformation. And so I would like to actually let this conversation happen, and I give the floor back to Andrenik and our speakers. Thank you very much. Շնորհակալություն, Մարկ։ Ինձ թվում է Մարկը շատ լավ առաջ տարավ խոսակցությունը, շատ կարևոր շեշտադրումներ անելով ապատեղեկատվության խնդրի վրա։ Ապատեղեկատվությունը շատ լուրջ խնդիր է հանդիսանում ժողովրդավարության համար բազմաթիվ երկրներում, ու կարևոր է գիտակցել, որ ապատեղեկատվությունը խնդիր է ոչ միայն Հայաստանում, այլ նաև կայացած ժողովրդավարությունների համար։ Սակայն Հայաստանի պես երկրներում, որտեղ ժողովրդավարության հիմքերը դեռ նոր են դրվում, այս թեման ավելի զգայուն է, որովհետև այն վտանգում է ժողովրդավարական գործընթացներն ու ժողովրդավարական ինստիտուտների կայացումը, ու մեր նպատակը հենց այս խնդրի վրա ուշադրություն հրավիրելն է բոլոր նրանց, ում համար ժողովրդավարությունը առողջ տեղեկատվական միջավայրն առաջնահերթություն են։ Մենք հավաքել ենք հայաստանցի հետազոտողների թիվ, որովհետև նաև կարևոր ենք համարում տեղացիների ձայնը լսելի դարձնելն ու տեղացիներին, հայաստանցիներին հարթակ տրամադրելը։ Սակայն ինչ պանելիստներին խոսքը տրամադրելը կխնդրեի, որպեսզի մեր հետազոտության համակարգով Էլեն Աղեկյանը ներկայացնի այն մեթոդաբանությունը, որի վրա հիմնվելով հետազոտողները իրականացրել են հետազոտությունը։ Խնդրեմ Էլեն, կարող ես խոսել։ Thank you so much, Mark and Andrenik, for the introductions and for starting us off. So I'll speak in English, and for the interpreter's sake, I will try to slow down, but please let me know in case you can't hear me or if I am going too quickly. So ahead of this discussion, as Andrenik said, I would like to share some methodological notes to explain how this report was produced and help everyone engage with the discussion with an understanding of the terms that are being used. So you've probably known that several related terms are often used interchangeably to describe information that's misleading or false, and sometimes this can be quite confusing. In this report, we focused on disinformation and misinformation most of the time. And it's important to understand these concepts distinctly in order to assess their impact and ultimately confront them. So disinformation is information that is deliberately created or spread in order to mislead or cause harm. So it's distinguished by intent to mislead. Misinformation, on the other hand, is information that is spread without harmful intent, such as information that's spread by people who are unaware that it was false to begin with. It is virtually impossible to analyze the effects of disinformation without also considering the systems and behaviors like misinformation that amplify the original intent-based false stories. And where possible, this report did identify the political, social, financial, or other motivations that drove disinformation. It's important to acknowledge, however, that intent is pretty difficult to establish in many cases, and we're very honest about this. We do appreciate, however, the fact that our researchers were able to rely on investigative journalism and work by local fact-checking organizations to establish intent when it was possible. So for analytical purposes, this is a qualitative analytical report. The authors of this report were free to use false narratives as their main unit of analysis, narratives or campaigns. They chose narratives from the past 4 to 5 years that best illustrate the problems of disinformation and misinformation in Armenia. Researchers were free to examine content disseminated on any platform, including social media, online news, and television.
They were free to consider sources that are both domestic as well as external, in both state and non-state. And because of the country's language profile, they were free to consider content that was published or spread in Armenian or in Russian. One key distinction is very important, is that the narratives that were analyzed in this report were limited to those that target people in Armenia specifically. The ultimate goal of this report is to identify vulnerabilities in Armenia and to build resilience in the country. So for example, disinformation that targets external perceptions of Armenia or that targets the diaspora exclusively was not considered. So I think that is enough to make sure everyone has the right orientation and the right terms. And I'd like to turn it back to Andrenik. Շնորհակալություն Էլեն, Էլենը եւս շատ կարևոր դիտարկումներ արեց եւ Հայաստանում հայերենում հատկապես շատ բարդ է տարբերությունները հասկանալ դիսինֆորմացիայի եւ միսինֆորմացիայի միջեւ։ Դեզինֆորմացիայի դեպքում մենք սովորաբար օգտագործում ենք ապատեղեկատվություն տերմինը, միսինֆորմացիայի դեպքում հիմնականում օգտագործում ենք սխալ տեղեկատվություն տերմինը, բայց պետք է հասկանալ, որ դեզինֆորմացիայի դեպքում սովորաբար նկատի ենք առնում այն տեղեկատվությունը, որը որ մտադրաբար, մտադիր կերպով տարածվում է, իմանալով, որ տեղեկատվությունը կեղծ է։ Առաջ անցնելով ներկայացնենք հետազոտության ընդհանուր մասը, որը կատարել է Լուսինե Գրիգորյանը։ Լուսինե, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչպես է վերջին տարիներին հայկական տեղեկատվական տիրույթը օգտագործվում ապատեղեկատվության տարածման համար, ինչ օրինաչափություններ կան ու ինչպես է առհասարակ on-line մեդիայի զարգացումը նպաստում ապատեղեկատվության տարածմանը։ Խնդրեմ Լուսինե։ Շնորհակալություն Անդրանիկ եւ շնորհակալություն թիմին այս հետաքրքիր, բայց բարդ աշխատանքի համար։ Ես պատրաստել եմ, աշխատել եմ առաջին մասի վրա, որը փորձում եմ ընդհանուր գնահատական տալ, ինչպես ասացի, իրավիճակին, ինչ ինձ թվում է շատ բարդ է, որովհետև վերջին տարիներին հատկապես մեզ մոտ ընդհանուր առմամբ երկրում եւ տեղեկատվական դաշտում իրավիճակը շատ կտրուկ եւ շատ հաճախ է փոխվում։ Մինչ մենք աշխատում էինք այս հետազոտության վրա, նաև հիմա առաջ եկավ ընտրությունները, նախընտրական շրջանը եւ ըստ այն առաջիկա ամսվա ընթացքում էլի բաներ կփոխվեն, ինչ որ նոր ուղղություններ, հարթակներ, աղբյուրներ ի հայտ կգան եւ ճգնաժամը ընթացքի մեջ է, չի ավարտվել, որպեսզի հնարավոր լինի այդպես խորը վերջնական եզրակացությունների գալ, բայց իհարկե նաև քանի որ շատ որոշիչ, դժվար, կարևոր փուլում ենք, շատ կարևոր է ինչ-որ բաներ արձանագրել, խնդիրները հասկանալ ու գուցե փորձել լուծումներ տալ։ Իհարկե տեխնոլոգիաների զարգացման հետ, սոցիալական մեդիայի ավելի տարածման հետ մենք տեսնում ենք, որ ապատեղեկատվությունը բազմազան է դարձել, այսինքն տարատեսակները, ինչպես ասացիր, մենք ապատեղեկատվություն բառի տակ տարբեր բաներ ենք հասկանում, եւ դիտավորյալ, եւ սխալմամբ, եւ մանիպուլատիվ տեղեկություններ, դրանք շատացել են ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում։ Մեզանում մենք տեսանք, որ 18 թվականի հեղափոխությունից հետո եւ դրական առումով սոցիալական մեդիան նորույթ տվեց հանրությանը, տեղեկատվական դաշտը մի տեսակ ավելի բացվեց, բայց մյուս կողմից դա ավելացրեց անհայտ անանուն աղբյուրները, դա ավելացրեց տեղեկատվական հոսքերում ապատեղեկատվության հոսքերը, բայց չի նշանակում, որ դրանք միայն սոցիալական ցանցերում են, հետազոտությունները, փաստերը ստուգող հարթակները ապացուցում են, որ դրանք ապատեղեկատվությունը տարածվում է նաև ավանդական, այսպես ասած, մեդիայում հեռարձակվող, իսկ Հայաստանի դեպքում այսպես ազդեցիկը մնում է հեռուստատեսություն ավանդական մեդիայի տեսակներից, այսինքն երբ թե հիմնականում հեռուստատեսություն ու սոցիալական ցանցեր, Facebook, Telegram ալիքներ եւ այլն այս հարթակներն են, իսկ աղբյուրները էլի բոլոր կողմերից տարբեր տեղերից են գալիս, բայց ապացուցված շղթաները, գտնված շղթաները տանում են հիմնականում դեպի հարթակներ, սխեմաներ, որոնք ասոցացվում են նախկին իշխանությունների հետ, նախկին քաղաքական ուժերի, որոնք ունեն մեծ գումարներ, որոնք հատկապես հեղափոխությունից հետո ներդրել են լրացուցիչ գումարներ, եւ այսպես կազմակերպված դիտավորյալ ապատեղեկատվության արշավների մասն է խոսքը, որոնք իսկապես շղթայական են, հետազոտություններից մեկը առաջարկել էր մատրյոշկա բառը, երբեմն նաև այդ
մեխանիզմն ենք տեսնում, մեդիայի մի առաջարկած բառն է, երբ որ տեղեկատվությունը մի անհայտ կայքից մյուսին է փոխանցվում եւ այդպես մատրոշկայի պես երբեմն առաջնային աղբյուրը կորում է, որովհետեւ ցանցային է եւ կազմակերպված է լինում։ Շատ դեպքերում այդ աղբյուրները տանում են նաև դեպի ռուսական կայքեր, հատկապես հետազոտությունների տվյալներով միջազգային իրադարձություններ լուսաբանելիս, այդ թվում նաև օրինակ կորոնավիրուսի հետ կապված ինֆորմացիան, հայկական մեդիաները շատ են օգտվում ռուսական կայքերից, թարգմանություններ են անում եւ այդպիսով նաև այդ դաշտից տեղեկություններ, նաև կեղծ նարատիվներ ու պատումներ են գալիս մեր դաշտ այդ աղբյուրների եւ հարթակների մասին մոտավորապես այսպիսին է պատկերը ինչն է նպաստում որ դրանք շատանան, տարածվեն եւ այսքան ազդեցիկ լինեն, այսքան կարևոր դեր խաղան մեր հասարակության մեջ, այստեղ էլ շատ են գործոնները, մի խնդիր չի ցավոք սրտի, մեդիայի ընդհանուր վիճակը եւ որակը իր հերթին, համ մենք ունենք անկախ մեդիաները ուժեղացնելու խնդիր, ունենք ինքնակարգավորումը զարգացնելու խնդիր, որպեսզի մեդիա դաշտում էլ այդ վստահելիությունը, հեղինակությունը ավելի Yerevan մարդիկ կարողանան դա տարբերակել եւ տեսնեն, ունենք մեդիայի թափանցիկության ֆինանսները տեսնելու, հասկանալու, քաղաքական ասոցիացիաներն ու կապերը հասկանալու խնդիր, չնայած այդ ուղղությամբ որոշ օրենսդրական փոփոխություններ եղան, բայց մեկը կարևոր այդպես մշուշոտ թեմա է ընդհանուր առմամբ եւ կարևոր է որ այդ թափանցիկությունը շեշտվի ասեցինք արդեն որ մեդիայում էլ բևեռացվածություն կա, քաղաքական ուժերի խիստ ներգրավվածություն կա, մյուս կողմից մենք տեսնում ենք ներկա իշխանությունների կողմից հաղորդակցության շատ մեծ խնդիրներ, ոչ կոմպետենտ, թերի, դանդաղ, թույլ աշխատանք եւ լրատվամիջոցների հետ եւ հանրության հետ իրենք եկան այսպես ուղերձով որ սոցիալական ցանցերն օգտագործել են ուղիղ շփման համար, բայց մենք տեսանք կամաց որ այդ շփումը շատ անկանոն է, մասնատված է, ռեակցիոն է, այսինքն լինում են դեպքեր, որոնց նրանք արձագանքում են, լինում են տարօրինակ հերքումներ, որոնք վերահերքվում են եւ նորից են հերքվում եւ այդ համակարգվածության պակասը, որ գուցե դիտավորյալ ապատեղեկատվության նպատակել չունենա հաճախ շատ նպաստում է, ստեղծում է վակուում, որի արդյունքում ապատեղեկատվությունը տարածվում է։ Բնական է, շատ մեծ դեր է խաղում հասարակության զգացմունքային վիճակը, շատ են զգայուն թեմաները, թե COVID-ի, թե պատերազմի համատեքստում, հատկապես պատերազմի եւ հետպատերազմյան իրականության, մարդիկ լարված են, շատ են վախերը, շատ է անորոշությունը եւ ամեն տեղ է այս միջավայրը, այս կոնտեքստը ստեղծում հող, որպեսզի այդ ապատեղեկատվությունը ավելի ազդեցիկ լինի, խոցելի է դարձնում հանրությանը եւ հենց դրա շուրջ էլ ստեղծվում են սովորաբար միֆերը, նարատիվներն ու պատումները։ Այս հետազոտության մեջ հիմա իմ գործընկերները ավելի մանրամասն կներկայացնեն 4 հիմնական ոլորտների մասին ենք խոսելու, այսինքն երևի թե ընդհանրացնելով, շատ ընդհանրացնելով, այդ 4 հիմնական ոլորտներն են, որ թիրախավորվում են, այդտեղ այդ պտտվում նարատիվները, այսինքն դրանք բնականաբար վերջին տարվա ընթացքում համավարակներ, պատերազմը եւ ընդհանրապես Ղարաբաղյան կոնֆլիկտը, սոցիալ-մշակութային թեմաներ եւ ժողովրդավարություն, քաղաքահասարակություն, ժողովրդավարական արժեքներ, այս իշխանություններին էլ նույնացնելով դրա հետ, որովհետև եկան ժողովրդավարական հեղափոխության ալիքի վրա եւ շարունակում են նրանց թիրախավորելիս նույնացնել իշխանություններին ժողովրդավարության հետ, այդ արժեքների հետ եւ ամեն անգամ այդ թիրախավորումը բերում է նրան, որ վնասում է նաեւ քաղաքահասարակությանը, վնասում է նաեւ անկախ մեդիային, վնասում է այն արժեքներին, որոնք կարող են շարժիչ ուժ լինել, փոփոխող լինել եւ այդ վնասելը խանգարում է նորմալ, կոնստրուկտիվ, կառուցողական խոսակցության ձևավորմանը կարևոր հարցերի շուրջ, որովհետեւ այդ պատճառները, որ նշեցինք զգայուն միջավայր եւ այլն, դրանով իսկ շատ ավելի վտանգավոր է դառնում ապատեղեկատվության միջավայրը, որովհետեւ այս պահին հանրությունը որոնումների մեջ է, պատասխաններ ենք փնտրում ներքին, արտաքին, քաղաքական, աշխարհաքաղաքական, քաղաքակրթային եւ այլն, եւ այն պահն է, որ կոնկրետ ուղերձների, անկեղծ խոսակցության, ստուգված փաստերի կարիք կա, ու մենք տեսնում ենք հակառակը եւ դրանով է շատ վտանգավոր ապատեղեկատվության այս արշավը։ Մի քիչ էլ անդրադարձել ենք այն ջանքերին, որ փորձել են քաղաքահասարակությունը եւ պետությունը
ձեռնարկել, փորձելով պայքարել ապատեղեկատվության այս ալիքների դեմ, եթե քաղաքասարակությունը, կազմակերպությունները փորձում են շեշտը դնել փաստերի ստուգման նախաձեռնությունների, մեդիագրագիտության, կրթության, հասարակությանը բացատրելու եւ պատրաստելու վրա, առաջ են տանում մեդիադաշտի կարգավորման որոշակի մեխանիզմներ, այսինքն էլի շեշտադրումը թափանցիկության վրա, ինքնակարգավորման մեխանիզմներն են կարևոր եւ այլն, եւ այդպիսի առաջարկներ, փորձեր շատ են եղել այս տարիներին։ Իշխանությունների կողմից հիմնականում վերջին տարիներին արձանագրվել են այսպես կարճաժամկետ, ոչ շատ խորը մտածված, մասնագետների հետ առանձնապես չքննարկված առաջարկներ, լուծումներ, վիրավորանքը եւ զրպարտությունը, տուգանքները բարձրացնելը, հիշենք, չգիտեմ, անանուն աղբյուրները արգելելու առաջարկներ, որոնք շատ խորը եւ լուրջ քննադատության արժանացան, սկսած Freedom House-ից եւ տեղական բոլոր կազմակերպությունների կողմից, որտեղ կարծես թե մինչև վերջ մտածված չեն, համակարգված չեն, դրված չի ինչ-որ երկարաժամկետ գաղափարի կամ ռազմավարության մեջ եւ նաեւ վարչապետն էլ իր հերթին մի քանի անգամ առիթ է ունեցել դիմելու անգամ ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի գտնենք ֆեյքերին կամ կեղծ տեղեկություններ տարածողներին, մեթոդներ, որոնք երբեմն հակասում են հենց իրենց հռչակած արժեքներին, երբ որ բազմիցս նշվել է, որ խոսքի ազատությունը մեր երկրում շատ կարևոր արժեք է լինելու, մենք կարևորում ենք մեդիան, մեդիագրագիտությունը, անկախ խոսքը եւ մյուս կողմից տեսնում ենք, որ փորձում են պայքարել մեթոդներով, որոնք խոցելի են, մտածված չեն, մշակված չեն, կասկածելի են, դրանց չափելիությունը, չափանիշները եւ այլն հստակ չեն ոչ միայն սովորական հասարակության համար, այլ նաև ոլորտի մասնագետների համար։ Մոտավորապես այսքանը, կարծում եմ ոլորտային բաժիններում շատ ավելի հետաքրքիր օրինակներով կտեսնենք խնդիրները, բայց ընդհանուր պատկերը այսպիսին է, վտանգները շատ են եւ ծավալը շատ մեծ է։ Շնորհակալություն Լուսինե։ Ուզում եմ քեզ մի հարց ուղղել, քանի որ խոսեցինք, որ հեռուստաընկերությունների միջոցով ավելի շատ տարածվում ապատեղեկատվություն ու հեռուստաընկերությունները ավելի հասանելի են մեր բնակչության մեծ մասին, ինչ ես կարծում հանրային հեռարձակողը ու հանրային ռադիոընկերությունը ինչ դերակատարում պետք է ունենան ապատեղեկատվության ու այս կեղծ պատմույթների դեմ պայքարելու գործում։ Եթե լիներ պետական կամ ազգային կամ պետական ռազմավարություն, հաստատ հանրային հեռարձակողը եւ հանրային մեդիան պիտի իր կարևոր դեր ունենար եւ տեղ ունենար ընդհանրապես կրթական իր գործառույթներով եւ բարձրացնելու լսարանի մեդիագրագիտության մակարդակը, ոչ միայն, այսինքն մի ձեռքով նրանք պարտավոր են տարածել ստուգված, փաստարկված, անկախ, օբյեկտիվ, անաչառ բովանդակություն, բայց մյուս կողմից նաև կրթելու եւ սովորեցնելու այդպիսի փորձեր իրականում եղել են։ Հենց մեր կազմակերպության հետ եւ հանրային ռադիոն եւ հանրային հեռուստաընկերությունը աշխատել են ստեղծելու մեդիագրագիտության թեմաներով հաղորդումներ, ոչ միայն մեզ հետ իհարկե, բայց ուզում ասեմ այդպիսի փորձեր անում են, բայց նաև իրենց աշխատանքով իրենք պիտի այդ թափանցիկությունը երևա, պիտի իրենց ֆինանսներից սկսած մինչև քաղաքականության որոշումների կայացում, լրատվության օբյեկտիվություն իրենք հնարավորինս բաց լինեն եւ այդ օրինակով նաև վարակեն մյուս մեդիաներին։ Գիտեմ նաև, որ հանրային հեռուստաընկերությունը, հանրային մեդիան միացել է Հայաստանի ինքնակարգավորման մեխանիզմին, դիտորդ մարմին, այսինքն դա դրական քայլ է, որ իրենք ասում են մենք էլ պատրաստ ենք լսել մասնագետների կարծիքը, ընդունել այդ էթիկայի սկզբունքները եւ գործարկել այդ մեխանիզմը, որը կարող է դրական ազդել ընդհանուր առմամբ մեդիադաշտի առողջացման վրա։ Շնորհակալություն Լուսինե։ Լուսինեն հնարավորինս համապարփակ ներկայացրեց բոլոր այն օրինաչափությունները, որոնք առկա են հայկական մեդիատիրույթում, ապատեղեկատվության, սխալ տեղեկատվության ու կեղծ պատմույթների տարածման առնչությամբ, կարևոր էր նաեւ այն շեշտադրումը, որ պետական մարմինները հանրային հաղորդակցման պատշաճ ու ժամանակին իրականացման պետք է փորձեն կասեցնել ապատեղեկատվության տարածումը։ 2020 թվականի սկզբից կորոնավիրուսի համավարակի տարածման հետ մեկտեղ հանրային մեդիատիրույթը հեղեղվեց ապատեղեկատվությամբ կորոնավիրուսի մասին
Բազմաթիվ հետազոտություններ ցույց տվեցին, որ հայաստանցիների մեծ մասը անլուրջ է մոտենում համավարակին ու հետագայում նաև վակցինացման շուրջ սկսվեց տարածվել ապատեղեկատվություն, որի պատճառով Հայաստանի Հանրապետությունում վակցինացման տեմպերը ամենացածրն են տարածաշրջանում, չնայած որ դա հասանելի է գրեթե բոլորին։ Անցնելով առաջ խոսքը փոխանցեմ Արթուր Պապյանին, ով հետազոտել է կորոնավիրուսի շուրջ տարածվող ինֆոդեմիան։ Արթուր, ինչ օրինաչափություններ կան համավարակի շուրջ տարածվող ապատեղեկատվության վերաբերյալ, արդյոք հայկական տիրույթում հանրային առողջությանը վերաբերող հարցերի շուրջ տարածվող ապատեղեկատվությունը եզակի երևույթ է կորոնավիրուսի շրջանակներում, թե անցյալից եւս այսպիսի օրինակներ ունենք։ Խնդրեմ Արթուր։ Ողջույն, նախ ասեմ, որ փոքրիկ պատմություն ասեմ, այդ այնպես ստացած որ ընտանիքով հիվանդացել ենք, գնացինք պոլիկլինիկա ու այդ պոլիկլինիկայի բժիշկի վերաբերմունքն եմ հիշում, մոտավորապես այն էր, որ ես եկել եք ձրի տեստ եք ուզում ստանաք, ու դրանից հետո ամբողջ ցանկությունը պոլիկլինիկա, բժիշկների հետ շփվել եւ այն, այդ ամբողջը ուղղակիորեն չքացել էր եւ ոչ մի ցանկություն չունեի ու գիտեմ, որ Հայաստանում շատ քաղաքացիներ հենց այդ առողջապահության օղակի այդ ներքևի մակարդակի առաջնային շփման մակարդակում այդպիսի առաջին կամ երկրորդ շփումից հետո այլևս ցանկանում են որևէ բան չունենալ առողջապահության համակարգի հետ եւ ընդհանրապես առողջապահության համակարգը Հայաստանում լավ անուն չունի։ Դա տարբեր պատճառներով է ոլորտի, չգիտեմ, հիմնաֆինանսավորման տարիների, թերի ֆինանսավորման եւ այլնի, բայց պիտի հասկանանք, որ երբ մենք մոտենում էինք COVID-19-ին, մենք արդեն մոտենում ենք մի իրավիճակում, երբ ընդհանրապես գործ ունենք մի ինստիտուտի հետ, որի նկատմամբ վստահությունը առանձնապես բարձր չէր, արդեն դեռ 17 թվականից շրջանառվում էին ինչ-որ տեսություններ, օրինակ պապիլոմավիրուսի կարդասիլի հետ կապված, 16 թվականից արդեն շրջանառվում են ինչ-որ տեսություններ Հայաստանում բիոլաբորատորիաների ստեղծման, երբ ամերիկյան ֆինանսավորմամբ պարզապես առողջապահության նախարարության ներքո գործող շատ պարզ լաբորատորիաների շուրջ հիմնականում Ռուսաստանում աղբյուրներից տարածվում էր որոշակի ապատեղեկատվություն, այսինքն մենք ունեինք որոշակի ժառանգություն եւ այդ ժառանգության հետ եկավ այդ պանդեմիայի եւ պանդեմիայի հենց սկիզբն էլ Հայաստանի իշխանությունները իրենց ինչ որ առումով թերի իրար հակասող հայտարարություններով, քայլերով ել ավելի իրավիճակը վատթարացրեցին եւ պետք է ասել, որ այդ պանդեմիան Հայաստանում նաեւ ինֆոդեմիայի վերածվեց նաեւ եւ ինչ որ առումով նաեւ իշխանությունների պահվածքի պատճառով, երբ ասում էին մեկ, որ կորոնավիրուսն ուսումն է, երբ ասում էին, որ դիմակներ պետք են, ընդ որում ոչ միշտ է, որ դա ամբողջությամբ մեղքը իշխանությունների վրա է, որովհետև հենց սկզբում հիշում ենք, որ նաև միջազգային, փորձագիտական շրջանակներում դիմակների հետ կապված խնդիրներ կային։ Ամեն դեպքում մենք ունեցանք այսպիսի ինչ-որ հակասական սկիզբ պանդեմիայի եւ հենց սկզբում նաև իշխանությունների արտակարգ իրավիճակների հետ կապված քայլերն էին ինչ-որ առումով ոչ լիարժեքորեն մտածված, երբ ինչ-որ չափից դուրս մեր խստացումներ էին մտցնում, երբ ոստիկաններն այցելում էին մարդկանց տներ, պահանջում էին Facebook-յան ինչ-որ գրառումներ ջնջել, ինչ-որ դեպքերում, որը լրիվ բոլորովին ոստիկանության կարողությունների ու գիտելիքների շրջանակում չէր նման քայլերի իրականացումը, հետո քննադատությունից հետո այդ քայլերը ինչ-որ հանվում էին կամ սահմանվում էր չափից դուրս խիստ ինչ-որ մի կարգավորում, երբ բոլորը պիտի ինչ-որ թղթիկով դուրս գային, բայց ոչ ոք այդպես չէր անում, դրան հետևելու ի վիճակի չէին լինում իշխանությունները, այս ամբողջը ստեղծեց հենց սկզբից էլ իշխանություն, հասարակություն, հարաբերությունների մեջ որոշակի լարվածություն, հետո պիտի հասկանանք, որ 20 թվականը իրական Հայաստանի համար երևի պատմության ծանրագույն տարին է եղել, որովհետև կորոնավիրուսը, որ արդեն իսկ աշխարհի շատ պետությունների համար մեծագույն մարտահրավեր էր Հայաստանում, բարդացավ հուլիսյան բախումներով 20 թվականի, այնուհետև տեղի ունեցավ երկրորդ Ղարաբաղյան պատերազմը եւ պատերազմի զուգընթաց, երբ բոլորը մոռանալով ամեն ինչի մասին, ռազմաճակատով էին ապրում, այդ ընթացքում տեղի ունեցավ ամենամեծ պիկը կորոնավիրուսի եւ հետաքրքիր է կամ
երևի նույնիսկ հետաքրքիր չէ, երևի օրինաչափ է, որ հասարակությունը դասեր չքաղեց եւ մենք ունեցանք բավականին լուրջ երրորդ ալիք արդեն այս գարնանը, այսինքն կոവിഡից 1 տարի հետո, երբ թվում էր, որ արդեն բավական բան գիտենք այդ մասին, արդեն մեծ թվով զոհեր կան կորոնավիրուսի պատճառով, արդեն կար պատվաստանյութ, բայց ոչ, մենք մարտի վերջերից ունեցանք բավական լրջագույն պիկ իրականում։ Ինչ վերաբերում է ընդհանրապես թե ընթացքը ինչպիսին էր կոവിഡի հետ կապված այս ինֆոդեմիայի, երևի շատերը արդեն սկսել են մոռանալ կոճղապղպեղի կամ բանանի պատմությունները, երբ մի դեպքում բանանը հայտարարվում էր որպես կոവിഡի մեղավոր, մյուս դեպքում կոճղապղպեղը կամ սխտորը որպես հրաշալի ինչ-որ բուժամիջոցներ, ու մենք տեսնում էինք գների ինչ-որ տատանումներ, երբ բանան չէր վաճառում, կոճղապղպեղը ընդհանրապես չկար, 5G-ի շուրջ միֆերը շատ հետաքրքիր էին, քանի որ դրանք արևմտյան լրատվամիջոցներից մտան ռուսաստանյան մեդիայի պրիզմայով եկան Հայաստան եւ հետաքրքիր այլ զարգացումներ այստեղ ունեցան, երբ ինչ-որ բժիշկ քայլում էր փողոցում տառացորեն եւ 4G, 3G աշտարակները ցույց տալով պնդում էր, որ դրանք 5G են ու փորձում էր այսպիսի վհուկների ворս կազմակերպել, մենք նաեւ տեսանք, որ իշխանությունները հենց սկզբում փորձու ինֆորմացիայի վակուում էին ստեղծում եւ չէին կարողանում դրան ժամանակին արձագանքել, սակայն երբ սկսեցին ավելի օպերատիվ կերպով տեղեկատվություն տալ ամենօրյա ռեժիմով, մենք տեսանք, որ որոշակիորեն դա ազդեց, այսինքն կարևոր դաս է, որ երբ իշխանությունները փորձում են լինել թափանցիկ եւ արդյունավետ իրենց կոմունիկացիայի մեջ, դա սովորաբար սառեցնող ազդեցություն է թողնում կեղծ տեղեկատվության վրա եւ հակառակը, երբ ինչ-որ բան ուշացնում են, չեն ասում կամ հակասական կոմունիկացիա է տեղի ունենում, մենք տեսնում ենք, որ դա խնդիրներ է առաջացնում, բայց կառավարության մասին ինչու եմ խոսում, որովհետեւ նարատիվներից մեկը, այսինքն շատ շահարկվող թեմաներից մեկը կոവിഡի ենթատեքստում, դա իշխանությունների վարքագիծներ, այսինքն շրջանառվում էին թեմաներ, օրինակ, որ իշխանությունները մենակ այնպես են անում, որ իրենց մոտիկների հիվանդանոցներում բուժում լինի, կամ որ իշխանությունները ինչ-որ գումարներ են ստանում զոհերի քանակի հետ կապված, եւ մենք ունեցանք այսպիսի նարատիվներ, կամ որ իշխանությունները ինչ-որ շահույթ են ստանում դիմակներ վաճառելով, կամ դիմակներ են ներկրում, դրա պատճառով են ստիպում, որպեսզի մարդիկ դիմակ կրեն, եւ բնականաբար այսպիսի նարատիվների գոյությունը ստեղծում էր ընդհանուր անվստահություն առհասարակ կոവിഡի եւ իշխանությունների ինչ-որ առումով շատ խելացի, միջազգայինորեն հաստատված եւ ընդունված քայլերի նկատմամբ եւ ընդհանուր մենք տեսնում ենք այս սկեպտիցիզմը, որ աճում էր գնալով։ Հետաքրքիր է, որ երբ սկզբում այդ կեղծ նարատիվները հիմնականում վիրուսի ծագման եւ ինչ-որ հրաշափառ, ինչ-որ հրաշալի բուժումների վերաբերյալ էին, այսինքն 5G կամ սխտոր կամ կոճղապղպեղ այս թեմաների շուրջ էին, հետո մենք տարվա մի մասը հիմնականում լսում էինք, որ իշխանությունները ինչ-որ օգուտներ ունեն կամ ինչ-որ հատուկ են անում, կամ չափազանցնում են թվերը եւ այսպիսի ինչ-որ թեմաներ էին շրջանառվում, իսկ արդեն մոտ 2021 թվականի հունվարից սկսած մենք սկսեցինք լսել արդեն թեմաներ վակցինաների մասին, հիմնականում խոսվում էր այն մասին, որ AstraZeneca-ն լավը չի, Սպուտնիկը ավելի լավն է, այսպիսի ինչ-որ թեմաներ էին շրջանառվում եւ դա նույնիսկ մենք տեսանք պատվաստման թվերի վրա, քիչ առաջ Անդրանիկը երբ հիշատակում էր հենց դա նկատի ուներ, երևի ինչ-որ առումով, երբ մարդիկ օրինակ հյուսիսային պողոտայում նույնիսկ ականատես ենք եղել, որ պահանջում են Սպուտնիկով սրսկել, ոչ թե AstraZeneca-ով եւ այսպիսի ինչ-որ ուշագրավ դրսևորումներ, ընդ որում կարելի է նույնիսկ տեսնել կոնկրետ շահեր այս պատմության մեջ, որովհետեւ իրականում գաղտնիք չէ, որ վակցինաների տեղամիջոցների արտադրությունը դա նույնպես բավական մեծ գլոբալ բիզնես է, բայց վերադառնալով Հայաստանյան ընդհանրապես կոവിഡի շուրջ ստեղծված դաշտին, Լուսինը շատ լավ նկարագրեց այդ իրավիճակը, բայց ավելացնեմ միայն, որ բուն առողջապահության ոլորտում մենք հետաքրքիր նաև
ենթաթեմա ունենք, երբ առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը որոշակի հակասությունների մեջ էր մտել Գրիգոր Լուսավորիչ, հիվանդանոցի նախկին գլխավոր բժշկի հետ, ով համատեղության կարգով Միքայել Մինասյանի հայրն է, իսկ Միքայել Մինասյանը հայտնի է որպես մարդ, ով բավական ազդեցիկ է մեդիա ոլորտում, եւ այս հակամարտությունը նույնպես որոշակի հետք թողեց, որտեվ կար ինչ-որ մի տպավորություն, որ Մինասյանի հետ հարաբերություններ ունեցող, լավ հարաբերություններ ունեցող մեդիաները հատուկ թիրախավորում են առողջապահության նախարարությանը եւ առողջապահության նախարարին փորձելով վրեժ լուծել, այսպես ասած, եւ որոշակի դեպքեր երևում են, այդ մասին նաեւ բարձրաձայնվել է տարբեր մակարդակներով, այդ թվում նախարարն է խոսել այդ մասին, բայց այս ենթաթեմայից ի վերջո տուժում է հասարակությունը, քանի որ մենք տեսնում ենք ինչպես էին կոմունիկացիայի փորձերը առողջապահության նախարարության հաճախ ձախողվում կամ խնդիրների բախվում նաեւ այս հակամարտության պատճառով։ Մեկ այլ խնդիր, որ շատ վատ ազդեցություն ունեցավ Հայաստանում, դա այն էր, որ կային որոշակի բժիշկների մի խումբ կար, որոնք ապատեղեկատվություն էին տարածում, ընդ որում այս թեման նույնիսկ դարձավ միջազգային սկզբի թեմա, երբ Open Democracy պորտալը այդ մասին գրեց, երբ մի խումբ բժիշկներ Media AM պորտալով, որը նախատեսված էր առողջապահական ինֆորմացիա տարածելու համար, հրապարակում էին կոնտենտ, որը հակասում էր օրինակ առողջապահության միջազգային կազմակերպության որոշակի ռեկոմենդացիաների կամ հայտնի փաստերի ստուգման զբաղվող կազմակերպությունների կողմից մի քանի անգամ հրապարակված ճշգրտված ինֆորմացիային հակասող թեզեր էին առաջ տանում, մասնավորապես դիմակների արդյունավետության, կովիդի ծագման պատճառների, կառավարության քայլերի հետ կապված։ Բացի այդ բժիշկների թիմին նաև միանում էին մի խումբ հանրային անձինք, այդ թվում հայտնի տեխնոլոգիական ոլորտում հայտնի մի անձ, ով խոսում էր կովիդ, ով խոսում էր 5G-ի մասին, Բիլ Գեյթսի, չգիտեմ, սորոսականության ու այդ դրա ազդեցության կովիդի մասին, որոնք լինելով հարգված մարդիկ եւ իրենց ոլորտում ունենալով շատ մեծ ազդեցություն եւ արժանի ազդեցություն, երբ մտնում էին այսպիսի հարակից թեմաներով բանավեճերի մեջ, մարդիկ տպավորություն են ստանում, որ այս մարդը, ով տեխնոլոգիաներից հասկանում է, հիմա այս մասին է խոսում, հավանաբար ճիշտ պիտի լինի, բայց տեսնում ենք, որ որոշակիորեն շոշափվում էր գրեթե կոորդինացիա եւ որոշակի շահերին սպասարկելու ձգտում այս ամենի հետևում, ինչից ի վերջո տուժում էր հասարակությունը, նաեւ պիտի հասկանանք, որ ի վերջո առողջապահությունը դա մի թեմա է, որ բոլորին է վերաբերում եւ բոլորն են հարկ համարում դրան մասնակցել, տարածել տեղեկատվությունը, որովհետեւ դա, այսպես ասած, it's not rocket science, այդ դիեզերագի գնացություն չէ, ամեն մարդ պիտի որ կարողանա իրեն է վերաբերում իր առողջությանը, բայց մասնակցելով այդ ամբողջ կոնտենտի տարածմանը Facebook-ում մանավանդ, որը շատ լայն տարածում ունի, հատկապես ավելի տարեց մարդկանց մոտ, ովքեր նաև լեզուների խնդիր ունեն, այսինքն դժվարանում են օրինակ անգլերենով գնալ ինչ-որ աղբյուրներով ինչ-որ բաներ ստուգել, սա բազմապատկվում էր Հայաստանում եւ Հայաստանում մենք իսկապես գործ ունենք ինֆոդեմիայի հետ։ Եվ ես այսքանով սահմանափակվեմ, իրականում երևի պետք է կարդալ ամբողջությամբ այս զեկույց, այստեղ շատ ու շատ փաստեր կան, բազմաթիվ հղումներ, կարծում եմ դա եւ նաեւ հարցերի ուրախ կլինեմ պատասխանել։ Շնորհակալություն Արտուր, ես ուզում եի հարցնել քո կարծիքը, ու քանի որ դու ինքդ մեդիա փորձագետ ես ու վստահաբար հետևել ու ուսումնասիրել ես, ոնց ազդեց կորոնավիրուսի համավարակը ընդհանրապես մեդիայի ու խոսքի ազատության վրա, հիմնականում Հայաստանում, իհարկե դրսի օրինակներ էլ կան, բայց Հայաստանում հիմնական, եթե կարելի է մի երկու բառով ներկայացնես, թե ինչ ազդեցություն ունեցավ խոսքի ազատության ու մեդիայի ազատության վրա։ Իրականում շատ վատ ազդեցություն ունեցավ, որովհետև հենց կորոնավիրուսի դեմ պայքարի ու այս ինֆոդեմիայի դեմ պայքարի քողի տակ Հայաստանի իշխանությունները կատարեցին քայլեր, որոնք Հայաստանի համար աննախադեպ էին, այլ կերպ ասած, ասենք օրինակ տելեկոմ տվյալների համատարած tracing-ը, այսինքն քաղաքացիների վերահսկողություն, որը թվում է, որ անմիջականորեն մեդիային չի առնչվում, բայց երբ մարդիկ իմանում են, որ այ իրենց բոլորին կարող են հետևել,
դա իհարկե ազդում է նաև մարդու անվտանգության զգացման վրա եւ խոսքի ազատության հետ կապված։ Բացի այդ, նույնպիսի այդ աննախադեպ միջոցները, որ ինչ-որ կոնտենտ արգելել ու դա պատասխանատվությունը տալ ոստիկանության վրա, որպեսզի վերահսկի, դա չլսված բան է, որ եթե, ասենք, երևի մեկ էլ 2008 թվականին էինք մենք ինչ-որ սրա նույնիսկ երևի կարելի ասել ավելի մեղմ մի բան տեսել, եւ երբ այսպիսի տաբուներ են կոտրվում եւ երբ տարվում է մի իշխանություն, որը եկել է իշխանության, ժողովրդավարության, խոսքի ազատության թեզերով ու նա իրեն այսպիսի բաներ է թույլ տալիս, սա չի կարող շատ վատ ազդեցություն չունենալ եւ մենք դա արդեն տեսնում ենք եւ այս իշխանությունները, այս խորհրդարանը նախաձեռնեցին ինչ-որ օրենսդրական քայլեր եւ որոնք շատ որակի իմաստով վատն էին եւ նաեւ խոսքի ազատության տեսակետից էին վատ, բայց ամեն ինչից բացի դրանք նաեւ ազդանշան էին, հասարակությանը, դատարաններին, իրավապահներին, նույնիսկ երբ ինչ-որ դեպքում չի ընդունվել որոշ օրենք, որ օրինակ անանուն աղբյուրին հղում տալ չի կարելի, բայց նման օրինագիծ է քննարկվում խորհրդարանում, դա ազդակ է, իշխանություններին, դա ազդակ է լրագրողներին ինքնագրաքննվելու, դա ազդակ է, չգիտեմ, մարդկանց, ովքեր պատրաստվում են դիմել դատարան լրատվամիջոցի մեջ, ու այդ վատ ազդակները մենք դեռ տեսնելու ենք դրանց պտուղները, ես զգում եմ։ Շատ կարևոր հարց բարձրացրիր, Արտուր, ու այդ օրինագծերին անդրադարձել ենք մենք նաև Freedom House-ով ու կազմակերպել ենք քննարկում օրինագծերի մասին, որովհետև մենք եւս տեսնում ենք այդ վտանգավոր միտումը, որ հնարավոր է, որ անհամաչափ սահմանափակվի խոսքի ազատությունը, ու հուսով ենք, որ մեր մտահոգությունները տեղ են հասել, որովհետև մենք փորձել ենք դրանք տեղ հասցնել։ Արտուր, քեզ այստեղ մեր չաթում հարց են գրել ու կարծում եմ, որ դա նաև կապված է նրա հետ, ինչ որ դու նշեցիր ոստիկանության մասով։ Հարցն է անում է, թե ինչու պիտի ոստիկանությունը կանխարգելիչ միջոցառումներ իրականացներ ու արդյոք տեղական ինքնակառավարման մարմինները ու առողջապահության նախարարությունը այստեղ անելիք չունեին, ինչ կպատասխանես սրան։ Ես կպատասխանեմ, որ երբ ես հանդիպում եմ մի թեմայի, որից լիովին չեմ հասկանում, ես փորձում եմ այդ թեման քննարկել մասնագետների հետ եւ հիմա ձեր հարցին ուղղակի պատասխան չունեմ, բայց կարծում եմ, որ երբ նման նախաձեռնությամբ օրինակ իշխանությունը հանդես գալիս, նա ուղղակի պարտավոր է բոլոր շահագրգիռ օղակների հետ քննարկել եւ հետո ինչ որ նախաձեռնությամբ հանդես գալ, որպեսզի մենք չունենանք այնպիսի լուծումներ, ինչպիսին ունենք։ Այլ կերպ ասած, թվում է, որ խուսափում եմ հարցից, բայց խնդիրը հենց այդ է, որ երբ բերվում է նախաձեռնություն, երբ մեդիա համայնքը, մեդիա կազմակերպությունները փորձում են անհատ падգամավորների հետ գոնե բանակցել ու ասել ժողովուրդ կանգնեցրեք, ես ինչ եք անում, ու վերջում դա ընդունվում է, դա անթույլատրելի է ուղղակի ու դու տեսնում ես, որ այստեղ ուղղակի, չգիտեմ, հապճեպ չմտածված քայլեր են արվում, որոնք հետո էլ հակառակ ազդեցություն են ունենում, որտեղ հետո էլ մենք ինչ տեսանք, քան որ օրինագիծը վատն էր, սխալ էր, օրինակ մարտի 16-ին ընդունվեց, 31-ին փոխվեց, 24-ին հանվեց, 31-ին նոր օրինագիծով հանդես եկան եւ արդեն հունիս-հուլիսին վարչապետը խորհրդանում մեղադրում էր, ասում էր՝ այ դուք իրավապաշտպաններ, մեդիա կազմակերպություններ ձեր պատճառով են հիմա մարտիկ զոհվում, թույլ չտվեցիք վերահսկենք այս կեղծ լուրեր, այսպիսի մեղադրանքներ նույնիսկ սկսեցին հնչել, մինչդեռ ինչ տեղի ունեցավ, երբ օրինագիծը կանխվեց, դեռևս սահմանափակումների բավական մեծ քանակ ուժի մեջ էր, բայց իշխանությունները ընդհանրապես դրանք դադարեցրեցին որևէ կերպ հետևել, այսինքն 24-ից հետո էլի արտակարգ ռեժիմ էր, էլի ինչ-որ բաներ կային սահմանափակումներ, բայց դրանց ոչ ոք այլևս չէր հետևում, այսինքն հակառակ ծայրահեղություն էլ եղավ, մինչդեռ կարելի էր կամ սկզբից նորմալ մշակել, կամ հետո փոփոխություններից հետո դրա իրականացմանը լավ հետևել։ Շնորհակալություն Արտուր, համավարակի մասին խոսելիս շատ կարևոր է հասկանալ, որ հանրային առողջությունն ու դրա պահպանումը առաջնայնություն պիտի լինի բոլորիս համար ու համավարակի կանոնների պահպանումը կարող է նվազեցնել վարակման ռիսկերը, իսկ սրա շուրջ տարածվող ապատեղեկատվությունը վտանգում է հենց հանրային առողջությունն ու դիմակայությունը։ Շատ կարևոր է, որպեսզի մեդիան պատասխանատվություն ու հոգատարություն դրսևորի իր ընթերցողների նկատմամբ ու առաջնայնություն դարձնի ընթերցողներին։ Ինչպես Արտուրը արդեն նշեց, 2020 թվականը հայաստանցիների համար ծանր էր ոչ միայն կորոնավիրուսի ու դրա հետևանքների առումով, այլ նաև Լեռնային Ղարաբաղում սկսված ռազմական գործողությունների։ Հետազոտողն իրականացրել է այս հատվածը հետազոտության, ցանկացել է մնալ անանուն ու հետազոտության համակարգող Էլեն Աղեկյանը կներկայացնի այն։ Էլեն, կխնդրեմ ներկայացնես, թե պատերազմի ընթացքում ու դրանից հետո
ինչ հիմնական թեզեր սկսեցին տարածվել ապատեղեկատվական Լեռնային Ղարաբաղում պատերազմի մասով ու ինչ դերակատարում ունի այստեղ հանրային հաղորդակցության էլի ոչ պատշաճ կատարումը։ Absolutely. Thank you, Andanik. So I wanted to note that I will be presenting the section on narratives about the 2020 Nagorno-Karabakh War on behalf of the anonymous author. So I will do my best to explain their work, but please forgive me if I am, when possible, I'll also distinguish between my opinion and what the author noted. So this audience is well aware that for Armenians, Nagorno-Karabakh has deep cultural and national significance. I don't need to overstate or understate that, but given the immense sensitivity of the issue, the broader Karabakh conflict has periodically in the past been the subject of speculation, misinformation, and disinformation. And this is in Armenia, in Karabakh, in Azerbaijan, and beyond. In late 2020, the war itself was the subject of coordinated disinformation, state propaganda, and of significant speculation, particularly as people struggled to make sense of a very sudden outbreak of violence with limited sources of information. Broadly, the researcher has noted that we can understand the main clusters of false narratives about the war to fall into three categories. And these are the categories that I'll walk through before speaking a little bit about impact and future ramifications. So first, the narratives of, premeditated defeat and the narrative that, all the lands were sold before the war. This really complex claim that Armenia's defeat in the war was somehow predetermined does require a lot of further research and disclosure by state agencies. But while there is little proof that supports this narrative, it has already become the subject of a lot of conjecture and misrepresentation in Armenian society by both politicians and the media and members of the public as well. Conservative opposition forces have leveraged this narrative to support information campaigns against the current government. Current official stance on this narrative is also has also become a political tool, and manipulating this story overall about why the war happened and how it ended can have major ramifications on Armenia's power structure and citizen-state relations in the future. On the eve of a snap election, I'm sure that weighs heavy, as all of you can guess. So this narrative that the defeat was somehow predetermined originated actually before the war and dates back to the aftermath of the Velvet Revolution in 2018, when some politicians, after this massive political transformation, began to claim that the Maistab government had begun processes of ceding parts of Nagorno-Karabakh to Azerbaijan. We didn't see evidence of this back then, but this was a heavily politicized narrative. And then the war happened in 2020, and this story found new momentum. Local media reported on rumors that Armenian authorities had sold some lands, ostensibly to the Azerbaijani state. People who propagated this claim, falsely said that, or without any evidence, said that Arek Harutyunyan had preemptively sold his real estate in preparation for the war and defeat, and also latched on to some broader geopolitical things, like there was the instance of leaked audio between Serge Sarkisyan and Lukashenko that seemed to suggest that lands indeed could be sold for the right price, and that this had been suggested in the past, but only done when there was a change of government. So after the November ceasefire, which was clearly a deeply traumatic event, this claim developed into a full-fledged disinformation narrative, as the author found. And the broader narrative that the defeat was somehow predetermined came to absorb a lot of the uncertainties and confusions that lingered about the war, about Armenian troops' defeat in Hadrut and Shushi and how exactly that happened, as well as rumors about the lack of use of the Iskander missile system, which to this day remains a pretty big mystery. And I think above all, this cluster of false or unsupported narratives is a testament to what happens when people are trying to make sense of a profoundly disruptive and confusing situation without much clarity provided by their trusted sources, namely the state, and also journalists who were pretty hindered in their ability to report because of the violence. So the second category that the author outlined
is about the power and role of external actors in the conduct of the war and its aftermath. And into this narrative falls the role of Russia, the West, Turkey, and Western-funded organizations like Open Society. So this cluster of narratives is definitely not new, but it did fit into both a distinctly Armenian as well as a regional system of conspiracy theories that foreign Western organizations, and I'm air quoting everything here, are somehow working to undermine the state security of Armenia, particularly by pushing an anti-Russian agenda that harms Armenia's regional and global interests. So there are many leaps that these stories make, unsupported by evidence most of the way, and there is a lot of context they ignore. For example, the fact that geopolitical relations are not black and white, and that Russia actually has relations, for example, with Turkey and Azerbaijan, as well as Armenia. And I'll stop there before going into those details, but I'll note that there seem to be two objectives for actors who aim to connect the My Step and Pashinyan government to the web of Soros conspiracies. The first is a socio-political aim, because many of these narratives would really like to convince people that there is a distinct OSF agenda that promotes values that are unacceptable to Armenia. And then the second objective targets kind of the geopolitical fragility of the Karabakh conflict at large. And it basically would like to draw a direct connection between Armenia's defeat in the war to the current government's, allegedly pro-Western and therefore allegedly anti-Russian stance, by suggesting that by adopting this value system and this stance, Armenia cost itself the full support of Russia and therefore the war. So finally, the author identified a cluster of state narratives, so Armenian state narratives that were misleading or false at times, that are within the context of information flowing from the Unified Information Center, Artsrun Hovanesyan, and the Haqteluenk movement, which all of us are all too familiar with. So during the war in 2020, Hovanesyan became one of the most visible and trusted figures. We all received his daily briefings from the info center, and he quickly became a primary source of information. His reports were particularly important in relaying what the state knows, because restrictions on wartime reporting, as well as extremely dangerous conditions, prevented journalists from reaching most of the conflict zone in the front line. So he was really gripping attention at a time when information overall was scarce. After the ceasefire movement, as a fuller picture of the war emerged, the public began to suspect that state information had misled them at times. Casualty counts rose higher than expected. It became clear that Armenian forces had not been, successful as the state had led the public to believe, and also that Shushi may have fallen earlier than we were led to believe. And here is the extremely tricky and difficult thing. A lot of the details surrounding those issues are still pretty unclear. We're still not sure exactly what happened in all of these instances. And in the aftermath of the war, this failure to communicate in a transparent and clear manner by the state still persists. The state does not have a clear communication strategy around prisoner of war returns, around the processes and policies around the border with Azerbaijan. So while this report does conclude that the state officials did mislead the public at times, we still don't know the full extent of it or the reasons for it. And what's more, Armenians have to deal with the consequences of completely broken trust in the state's ability to inform them of the most critical issues, like their state security and the integrity of their borders. So to conclude, I'll say that the author wanted to stress that since the war, disinformation and post-truth politics have gone hand in hand, contributing to basically an environment in which facts lose power to emotional or belief-based appeals. And the scarcity of trusted information, along with the trauma of the war and the extremely sensitive and existential nature of Karabakh,
has created really the ideal breeding grounds for disinformation. And even more critically, what has suffered in all of this is the trust between the public and the state. And I think it's important to emphasize that the conflict is not over. The status of Karabakh is not decided. The border issue is very uncertain and dangerous. And this is a profound vulnerability that Armenians are suspicious and distrustful of their own state's ability to inform them of some of the most critical things. So addressing this in the long term, the author found, will be critical not just to restoring trust, but also ensuring the country's security. And I will stop there. Շնորհակալություն Էլեն, հետազոտողը որ արել այս մասը իրական շատ կարևոր շեշտադրումներ արեց, որովհետև շատ կարևոր է գիտակցել, որ ապատեղեկատվության դեմ պայքարը ու դրա կասեցումը կարևոր է հենց այս վստահության ամրապնդման համար, հանրային հոգեկան առողջության ու բարեկեցության համար, որ ու ընդհանուր առմամբ ապատեղեկատվությանը վտանգ է հանդիսանում ժողովրդավարության համար։ Ապատեղեկատվության հիմնական հոսքը հայկական տիրույթում ուղղված է նաև ժողովրդավարության ու ժողովրդավարության կայացման համար կարևորագույն դեր ունեցող քաղաքացիական հասարակական կազմակերպությունների դեմ։ Freedom House-ի կողմից վերջերս հրապարակված անցումային շրջանի ազգերը զեկույցում, ինչպես Մարկն էլ նշեց, հատկապես կարևորվում է ուժեղ քաղաքացիական հասարակության դերը ժողովրդավարության կայացման գործում։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ զեկույցը փաստում է, որ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ընթացքում օրինակ քաղաքացիական հասարակությունը շատ հաճախ լրացնում էր պետության բացթողումներն ու այն բակումը, որ պետությունը ինքնուրույն չէր կարողանում լրացնել, օրինակ ապահովելով Ղարաբաղից տեղահանվածների մի մասին տանիքով, հագուստով, տեղորայքով եւ այլն։ Հիմա կխնդրեմ Աննա Փամբուխչյանին ներկայացնել, թե ինչ հիմնական օրինաչափություններ ու ապատեղեկատվություններ են շրջանառվում մեդիա, որոնք կարող են վնասել ժողովրդավարության կայացմանը Հայաստանում ու որոնք թիրախավորում են հենց քաղաքացիական հասարակությանը։ Խնդրեմ Աննա։ Շնորհակալություն Անդրանիկ, ես նախ կուզեի սկսել նրանից, որ նշեմ, որ քաղաքասարակություն տերմինը կիրառել եմ հնարավորինս լայն իմաստով, ներառելով դրա մեջ նաև մեդիա կազմակերպություններին եւ որոշ անկախ լրատվամիջոցների, քանի որ Հայաստանում քաղաքասարակության եւ մեդիայի միջև սահմանը շատ հարաբերական է եւ հաճախ քաղաքասարակության կազմակերպությունները նաև զբաղվում են մեդիա գործունեությամբ եւ հակառակը, ուստի երբ ասում եմ քաղաքասարակություն նկատի ունեմ ամբողջականությունը բոլոր անկախ ակտիվիստների, գործիչների եւ ակտիվիստների եւ հասարակական գործիչների։ Ուզում եմ նաեւ նշել ի սկզբանե, որ Հայաստանում քաղաքասարակությունը միշտ որոշակի քաղաքական դեր է կատարել նաեւ, պայմանավորված նախ նրանով, որ Հայաստանում կուսակցական կառույցները որպես այդպիսին գոյություն չունեն, ինչպես մի շարք արևմտյան երկրներում չկա դասական կուսակցություններ, այսպես դեմոկրատներ եւ այլ ուժեր, որոնք միմյանց ինչ-որ կերպ վերահսկում են եւ այդ պատճառով հաճախ քաղաքասարակությունը, որը շատ ավելի արժե համակարգային դիսկուրս ունի, հանդես է եկել որպես վերահսկող մեխանիզմ քաղաքական process-ներին։ Եվ նաեւ պայմանավորված նրանով, որ Հայաստանում որոշակի этаպից սկսված քաղաքական կուսակցությունները ենթարկվել են ճնշումների, հետևաբար ինչ-որ բնականon գործընթացով քաղաքասարակությունը իր վրա է վերցրել ժողովրդավարության ինչ-որ որոշակի վերահսկման դեր։ Սա պայմանավորված է նաև նրանով, որ ի տարբերություն մի շարք այլ հետսովետական երկրների Հայաստանում քաղաքասարակությունը բավականին զարգացած է եղել, եւ դա մենք չենք նշում, դա նշում են մի շարք արևմտյան հետազոտողներ, դա էլ պայմանավորված իր հերթին 88 թվականի Սպիտակի երկրաշարժը, որի աղետալի հետևանքների հաղթահարման պատճառով Հայաստանում շատ արագ ձևավորվում են մի շարք հասարակական կազմակերպություններ եւ շարժումներ, հնարավորություն տալով հետագայում բավականին լավ եւ ակտիվ քաղաքասարակություն ձևավորել։ Հետաքրքիր է, որ քաղաքասարակության դեմ ապատեղեկատվությունը Հայաստանում նորություն չէ եւ մինչեւ 2018 թվականի հեղափոխություններն էլ բնականաբար գոյություն ունեցել, սակայն կա մի հստակ տարբերություն նախքան հեղափոխություն եւ հեղափոխությունից հետո տեղի է ունենում այսպես էվոլյուցիա կամ ես կասեի դեգրադացիա ապատեղեկատվության, որը եթե նախկինում կրում էր այսպես էպիզոդիկ դեր, օրինակ քննարկվում էր
ընտանեկան բռնության վերաբերյալ օրենքը եւ կանանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող բոլոր գործիչները բնականաբար հանդես են գալիս ինչ-որ առաջարկություններով, քննադատություններով եւ այլն օրենսգրքի վերաբերյալ, տեսնում ենք ապատեղեկատվության լայն արշավներ, որոնք ուղղված էին կոնկրետ կազմակերպությունների եւ անհատների դեմ, հիմնականում փորձելով ներկայացնել այս մարդկանց որպես ազգային արժեքների եւ հայկական ավանդական ընտանիքի դեմ աշխատող մարդկանց, բայց նախկինում սովորաբար նման ապատեղեկատվության արշավների համար պետք էին որոշակի ինչ-որ շարժիչ պատճառներ, ի սկզբանե ինչ-որ խնդիր պիտի լիներ, դրա շուրջ քաղաքասարակությունը հանդես էր գալիս առաջարկություններով կամ դժգոհությամբ, ի պատասխան որոշակի լրատվամիջոցներ, որոնք հաճախ կապ ունեին նաեւ նախկին իշխանությունների հետ, եւ սնվում էին նախկին իշխանության քրեա օլիգարխիկ սիստեմի ներկայացուցիչների կողմից հանդես էին գալիս քաղաքասարակության կոնկրետ անդամների դեմ ապատեղեկատվության ակցիաներով։ Սակայն 2018-ից հետո տեսնում ենք, որ քաղաքասարակության դեմ ապատեղեկատվությունը այլևս էպիզոդիկ բնույթ չի գրում, այն ունի շարունակական բնույթ, պարբերաբար տեղի է ունենում ամեն օր, ներառում է իր մեջ նաև ատելության խոսք, որոշակի սպառնալիքներ քաղաքասարակության ներկայացուցիչների դեմ, որոնց որևէ կերպ դատական սիստեմը չի կարողացել, որոնցից չի կարողացել դատական սիստեմը պաշտպանել քաղաքասարակության ներկայացուցիչներին, այսինքն տեսնում ենք շատ ավելի համակարգված եւ երկարաժամկետ անընդմեջ ապատեղեկատվություն քաղաքասարակության կոնկրետ անհատների եւ ընդհանուր առմամբ քաղաքասարակության դեմ 2018 թվականին տեսնում ենք նաև այսպես Ջորջ Սորոսի անվան տարբեր հոլովումները եւ դրանց կիրառումը քաղաքասարակությանը որպես ընդհանրական մարմին ներկայացնելու համար։ Օրինակ, եթե վերցնենք սորոսականություն տերմինը եւ գնանք սկսենք նայել հայկական լրատվամիջոցներում երբանից են սկսում կիրառել սորոսական տերմինը, ապա շատ հետաքրքիր բան կտեսնենք։ Մեծամասամբ քաղաքասարակության դեմ ակտիվ քարոզություն տարածող on-line լրատվամիջոցները 2018 թվականի ամառը մինչև այս տերմինը չեն կիրառել։ Կա իմ հետազոտության ընթացքում մի հատ բացառություն եմ գտել, դա իրավունք թերթն էր, որ 2017-ին մի անգամ կիրառել էր այդ տերմինը։ Հիմնական տերմինը սկսում է կիրառվել 2018 թվականի օգոստոսից հետո, շատ ավելի ակտիվորեն 2018-ի աշնանը։ Եվ հետաքրքիր է, որ քաղաքասարակություն, քարոզությունը եւ ապատեղեկատվությունը Հայաստանում գրեթե ոչնչով չի տարբերվում տարածաշրջանի եւ ոչ միայն տարածաշրջանի այլ երկրների նմանատիպ ապատեղեկատվության ակցիաներից։ Օրինակ նույն նարատիվները եւ մեսեջները, որ մենք տեսել ենք Հայաստանում մինչեւ պատերազմը քաղաքասարակության դեմ, կային թե Ուկրաինայում, թե Վրաստանում, թե Չեխիայում եւ այդ նարատիվների հարևան երկրները որոշակի հաջողություններով եւ անհաջողություններով կարողացել են կամ դիմակայել դրանց կամ չդիմակայել։ Ավտոկրատ երկրներում սովորաբար այս նարատիվները գալիս են նաեւ կառավարության կողմից, օրինակ հեռու չգնալով հարևան Ադրբեջանում Ալիևը շատ հաճախ սիրում է սորոսականության մասին խոսել, այդ թվում նաև Հայաստանում սորոսականության, ինչը բավական հետաքրքիր տենդենս է, որտեղ Ալիևի մեսեջները գրեթե ոչնչով չեն տարբերվում որոշ հայկական լրատվամիջոցների հակաքաղաքասարակություն նարատիվներից։ Անդրադառնամ այդ նարատիվներից մի քանիսին եւ հետաքրքիր է, որ այդ նարատիվները մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի պատերազմը եւ պատերազմից հետո մի քիչ որոշակի փոփոխություն են կրում։ Օրինակ, եթե մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի նարատիվները հիմնականում ներկայացնում են քաղաքասարակությունը որպես արևմուտքի ագենտներ, որոնք աշխատում են բացառապես արևմուտքի համար, 2020-ից հետո տեսնում ենք որոշակի փոփոխություն եւ քաղաքասարակությունը այլևս սկսում է ներկայացվել որպես թշնամու ագենտ, Թուրքիայի համար աշխատող ուժեր եւ այլն,
են ու դրանք այս պնդումները բացարձակապես որևէ հիմք չունեն հիմնականում օրինակ չգիտեմ նույն Թուրքիայի ագենտի նարատիվը ամրապնդվում է Ջորջ Սորոսի 2018 թվականին ասված մի հայտարարությամբ որը Սիրիայի մասին էր որում նա ասում է որ Թուրքիային պետք է օժանդակել Ռուսաստանի դեմ Սիրիայի կոնտեքստում Ռուսաստանի դեմ պետք է Թուրքիային օժանդակի արևմուտքը եւ հայկական լրատվամիջոցները վերցնելով դա ներկայացնում են Ջորջ Սորոսին որպես թուրքամետ գործիչ, չնայած դա ասվել է բացարձակապես այլ գեոպոլիտիկ կոնտեքստում եւ ոչ մի անդրադարձ չկա օրինակ Ջորջ Սորոսի ասածներին նույն Ալիևի դեմ բացարձակապես բացակայում է այն, որ Սորոսը նաև Ալիևի դեմ է որոշակի բաներ ասել եւ հետաքրքիր է նաև որ քաղաքասարակության այսպես սորոսականություն տերմինը սկսում է կիրառվել ոչ միայն բաց հասարակություններ հիմնադրամի դեմ, այլ նաև ընդհանրապես քաղաքասարակության բոլոր կազմակերպությունների դեմ, այս էվոլյուցիան եւս տեղի ունեցավ մոտավորապես 2019-20 թվականներին, երբ որ այլևս միայն խոսքը բացասարակությունների մասին չի, խոսքը քաղաքասարակության բոլոր կառույցների մասին է, այդ թվում նաև այն կառույցների, որոնք որ ընդհանրապես չեն ֆինանսավորվել երբևէ բացասարակությունների հիմնադրամից, սա նշանակում է, որ բնականաբար ի սկզբանե պարզ էր, որ ընդհանրապես այս ամբողջ ապատեղեկատվության ակցիաները թիրախավորվում են ոչ միայն կոնկրետ կազմակերպության, այլ ամբողջ քաղաքասարակությանը, նպատակ ունենալով մեկուսացնել քաղաքասարակությանը եւ թույլ չտալ, որպեսզի քաղաքասարակությունը մասնակցի ժողովրդավարացման որոշակի process-ների։ Օրինակ, ցանկացած պարագայում, երբ կա հանրային հրապարակում այն մասին, որ կոնկրետ պետական մարմին հանդիպում է ունեցել քաղաքասարակության անդամների հետ, տեղի է ունենում ապատեղեկատվության ակցիաներ, որոնք պնդում են, որ կառավարությունը աշխատում է սորոսականների համար, թույլ չտալով, որպեսզի եւ կառավարությունն էլ ինքնին իր հերթին փորձել է իրեն այսպես դիստանցավորել քաղաքասարակությունից, որպեսզի չնույնականացվի սորոսականության հետ, չի փորձել նաեւ իրեն չի փորձել նաեւ քաղաքասարակությանը պաշտպանել, իսկ պաշտպանելիցել հաճախ կիրառել է այն բառապաշարը, որ կիրառում են ապատեղեկատվություն տարածող լրատվամիջոցները։ Դրա պատճառով քաղաքասարակությունը այսպես մնացել է միայնակ, թիրախավորվելով մի շարք լրատվամիջոցների եւ նաեւ քաղաքական ուժերի կողմից եւ նաեւ չստանալով դատական պաշտպանություն։ Վերջին այսպիսի դրվագը թերևս մի քանի օր առաջ արված Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները, որտեղ նա խոստանում էր փակել բոլոր այն կազմակերպությունները, որոնք հակասում են հայկական ազգային արժեքներին։ Երևի ավարտեմ խոսքս նրանով, որ սա մի երկարաժամկետ խոհափիլիսոփայական քննարկում է բացում, թե ինչ նկատի ունենք հայկական ազգային արժեքներ ասելով։ Իմ համար հայը դա գրագետ աշխատասեր եւ հարկերը վճարող քաղաքացին է, մյուսների համար դա կոնկրետ բարեգործական եւ մտավոր աշխատանքով զբաղվող մարդկանց դեմ Facebook-յան ռազմահայրենասիրական ստատուսներ գրող մարդիկ են։ Հույս ունեմ շատ չեղվեցի թեմայից, շնորհակալություն։ Շնորհակալություն Աննա, շատ կարևոր շեշտադրում արեցիր, որ երբեմն տպավորություն է ստեղծվում, որ քաղաքասարակությունը շատ ավելի ներգրավված էր ինչ-որ process-ներում նախ հեղափոխական շրջանում, քան հետհեղափոխական շրջանում եւ հենց սա մտնում է այն գծի մեջ, որ պայքարը տարվում է ժողովրդավարության դեմ ու սա փորձա քաղաքասարակությանը դուրս թողնելու քաղաքական process-ներից, որովհետեւ քաղաքասարակությունը ինքնին իմ կարծիքով ժողովրդավարության շարժիչ ուժն է ու քանի որ քաղաքասարակությունը երբեմն զրկված է լինում պետական պաշտպանությունից ու պետական պաշտոնյաները երբեմն ժամանակին չեն արձագանքում են թիրախավորումներին, որ լինում է քաղաքասարակության դեմ, ինչ ես կարծում քաղաքասարակությունը ինքն իրենով ինչ պաշտպանության միջոցառումներ կարող է ձեռնարկել, ոնց կարող է քաղաքասարակությունը ինքնուրույն այնպես անել, որ ավելի պաշտպանված լինի։
Շնորհակալություն Անդրանիկ, շատ լավ հարց էր։ Ճիշտ ասած մոռացա նշել, որ այս ամբողջ process-ները բերել են ինքնագրաքննության, քաղաքասարակության շրջանակներում եւ հաճախ կարծիքներ արտահայտելիս, մանավանդ եթե խոսքը գնում է արտաքին քաղաքականության որոշակի կոնտեքստների մասին, մենք խուսափում ենք կարծիքներ արտահայտելուց, վախենալով, որ հերթական ալիքն է բարձրանալու ատելությամբ լի Facebook-յան մեսեջների, չգիտեմ, փողոցում վիրավորանքների եւ այլն, ինչը բերում է նրան, որ քաղաքասարակությունը ակտիվորեն չի մասնակցում որոշակի ներքաղաքական եւ նաեւ գեոպոլիտիկ process-ների, դրա մասին էլ խոսեց, եւ վերադառնալով քո հարցին նշեմ, որ դրա համար կան տարբեր մեթոդներ, դրանցից մեկը լավ կոմունիկացնելն է, ինչը քաղաքասարակությունը է, ցավոք սրտի այդ կոմունիկացիայի համար պետք է ունենալ հնարավորություն լայնորեն կիրառել լրատվամիջոցները, օրինակ, չգիտեմ, նույն հեռուստատեսությունների խնդիրը եւ այն, որ Հայաստանի Հանրապետության բնակչության մի ստվար զանգված հեռուստատեսությունից է դեռևս տանում իր լրատվությունը, կամ այն, որ on-line լրատվամիջոցների մեծ աուդիտորիա ունեցող on-line լրատվամիջոցների մի ստվար զանգված քաղաքական հստակ կողմնորոշում ունի, թույլ չի տալիս քաղաքասարակությանը լայն հասարակության հետ կապի դուրս գալ եւ բացատրել, թե իրական ինչ է անում։ Այդ բոլոր կոնսպիրացիոն տեսությունները, թե ինչով է իրականում զբաղված քաղաքասարակությունը, կարելի էր պարզապես հերքել, եթե շատ լավ կոմունիկացիա արվեր քաղաքասարակության կողմից։ Իհարկե դեռևս հնարավորություն կա նմանօրինակ կոմունիկացիա անելու, ուղղակի կա նաև խնդիր նրա, որ քաղաքասարակությունը ունի սահմանափակ ֆինանսական ռեսուրսներ, կոմունիկացիան ենթադրում է, չգիտեմ, հսկայական վիդեո եւ աուդիո մատերիալների ստեղծում, դրանց տարածում, հեռուստատեսություններով, on-line լրատվամիջոցներով եւ այլն, որի ֆինանսավորումը հաճախ քաղաքասարակությունը նախընտրում է կիրառել, օրինակ Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված անձանց ֆինանսական կարիքները հոգալու կամ, չգիտեմ, առաջնային օգնություն տրամադրելու համար, ոչ թե սեփական PR-ի։ Սա պիտի մի քիչ փոխվի, կարծում եմ, եւ այս ապատեղեկատվության ակցիաները ստիպել են քաղաքասարակության մտածել նաեւ կոմունիկացիոն ստրատեգիայի մասին, այս պահին ինչ-որ փոփոխություններ տեղի են ունենում, հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում պտուղները կտեսնենք այս փորձերի։ Շնորհակալություն Աննա։ Ապատեղեկատվությունը, կեղծ պատմույթները հիմնականում տարածվում են հասարակության համար բարձր զգայունություն ունեցող թեմաների շուրջ, որովհետև այս դեպքում դրանք ավելի հեշտ ու ավելի արագ են տարածվում, ու ինչպես Աննան նշեց, հաղորդակցությունը շատ ավելի պարզ, ավելի հասկանալի լեզվով է լինում ժողովրդի համար, ու հեշտ այդ թեմաները շահարկել։ Հենց այս մասն է հետազոտության հաջորդ սոցիալ-մշակութային հարցերին նվիրված հատվածը։ Արշալույս կխնդրեմ բացահայտել, ներկայացնել, թե ինչ բացահայտումներ կան այս թեմայի շրջանակներում եւ որ թեմաներն են, որ հիմնականում շարժման թեմա են դարձել հասարակության համար վերջին տարիներին։ Շնորհակալություն Անդրանիկ։ Իրականում այս սոցիալ-մշակութային թեմաները հիմա հաշվի առնելով մեր ներկա կոնտեքստը, պատերազմ, կոവിഡ്ի հետևանքներ, թվում է ամենահետին պլան մղված թեմաները, բայց մենք պետք է հիշենք, որ մինչև այս արտակարգ իրավիճակները կգային մեր կյանք, սրանք էին հենց տարվա մեջ մի քանի անգամ օրակարգային ամենաթոփ թեման դարձող հարցերը, դրանցից կարող եմ ասենք նշել Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման process-ը, Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման process-ը, կամ երբ որ տարբեր միջոցառումներ, մշակութային միջոցառումներ թիրախավորվում էին, ինչպես օրինակ ռոքհամերգ էր կասեցվում, որովհետև սատանիստական քարոզ էին այնտեղ նկատում, մեկ այլ դեպքում ֆիլմ էր ֆինանսավորվում, որը պատմում էր անտիդրամայի մասին, բայց դա էլ թիրախավորվում էր որպես թիրախավորվում էր եւ անձը եւ երևույթը, իսկ թիրախավորվում էր, որովհետև նա այսպես հանրության ընկալումներից դուրս էր, որտեղ ինքը սեռական փոքրամասնության համայնքին էր պատկանում, ու այսպես այս թեմաները օգտագործվում էին տարբեր գործիչների կողմից հանրությանը մոլորեցնելու համար, տեղեկատվական այսպես արշավներ էին իրականացվում ու դա արվում էին տարբեր մեդիայի միջոցներով, թե ավանդական լրատվամիջոցների, թե սոցիալական ցանցերի միջոցով։ Այսպես եթե գալու լինեմ իմ նշած
բաժանումներին, հա, սոցիալ-մշակութային այսպես գլխավոր իրադարձությունների, այս դեպքում եկեք առաջարկում սկսենք մշակութային մի քանի միջոցառումներից, նախ մի հատ զուգահեռ տանեմ ներկայի հետ հիմա Հայաստանում այսպես լրտեսների գտնելու թրենդը, լրտես գտնում ենք Արցախում այսպես ականազերծող կազմակերպության ներկայացուցիչների մեջ, լրտես գտնում ենք միջազգային կառույցի ներկայացուցչի մեջ ու այսպես տարբեր տեղերում, ասենք նույնիսկ փողոցում քայլող մեզ ոչ նման մարդկանց դեպքում, բայց մի քանի տարի առաջ, ասենք 2018-ին, թրենդային էր գտնել սատանիստների, այսպես դրա համար էր, հա, ասենք չեղարկվում ռոք համերգը, դրա համար էր կոնսերվատորիայի նկուղում անցկացվող միջոցառումը պիտակավորվում որպես սատանիստական, նույն կերպ թիրախավորվում էին մարդիկ, որոնք կանգնած էին այդ կառույցների հետևում, մի դեպքում ասենք տիկնիկայինի թատրոնի տնօրենն էր թիրախավորվում, որովհետև կապ ունի այսպես Սորոսի հիմնադրամի հետ, մեկ այլ դեպքում թիրախավորվում էր ռոք խումբը, որովհետև համարվում էր, որ նրանք սատանիստներ են եւ այլն, այսպես Եթե գալու լինենք մեկ այլ մշակութային իրադարձության, դա հենց մեր ֆիլմի ֆինանսավորումն էր, այս ֆիլմը պատմում էր տրանսգենդեր անձի մասին, իր դրամայի մասին, բայց այսպես մեծ աղմուկ բարձրացավ, թե իբրև այս ամենը արվում է քանի հակահայկական մոտիվներով է արվում, հակահայկական միտումներով է արվում ու փոխարենը ֆինանսավորեն հայագիտական առարկաները, հայագիտական մշակութային այսպես միջոցառումները փոխարենը ֆինանսավորում են այսպես ոչ հայեցի բովանդակությունը ու իրականում սոցիալ-մշակութային միջոցառումները իրարից անջատ չեն, սրանք մեկը մյուսի հետ շաղկապված են, այսպես եթե հիշենք մեր ֆիլմի ֆինանսավորման աղմուկի շուրջ, հետո եկան կրթական չափորոշիչների թեման, այս դեպքում կրթական չափորոշիչները նախ չգիտեմ թե հանրության քանի տոկոսներ հա կարդացել, բայց դրանում կա եւ դրական եւ բացասական կողմեր, բայց այս ամբողջ մի քանի այսպես էջ ծավալուն փաստաթղթից վերցվեցին միայն առանձին դրվագներ եւ դրանք մանիպուլացվեցին ինչպես հնարավոր է։ Օրինակ ամենահայտնի թեման էր թե եկեղեցու պատմություն առարկայի դուրս թողման հարցը կար, գրականություն առարկայի շուրջ քննարկումներ կար, որոնք հաճախ կոնտեքստից կտրված էին, ապատեղեկատվություն էին, բայց ամենակարևոր թեման այս հարցով ամեն դեպքում մնում էր սեռական դաստիարակության թեման, երբ որ սրա վրա հիմնված այսպես կեղծ դասագրքերի լուսանկարներ էին տարածում, իբրև սա լինելու է սեռական կրթության դասագիրքը, բայց իրականում դա դպրոցական դասագիրք չէր, դա լրիվ ասենք 90-ականներից մնացած մի դասագիրք էր, որը հայտնվել էր ինչ-որ անձանց ձեռքերում։ Ու այսպես սա միակ դեպքը չէր, իդեպ այս սեռական կրթության թեման ինքը իրանով այսպես առանձին չմնաց, սա շարժվում էր քաղաքական գործիչների կողմից, անգամ այսպես ԱԺ-ում ներկայացված ուժերի կողմից, տարբեր հարթակներով, անգամ ԱԺ ամբիոնից։ Իսկ գալով մեր այսպես գլխավոր թեմային, դրանք Եվրոպայի խորհրդի երկու կոնվենցիաներն են։ Հետաքրքիր է, որ սրանք ստորագրվել էին նախկին իշխանությունների օրոք եւ դրանցից մեկը Լանզարոտեի կոնվենցիան վավերացվեց նոր իշխանությունների օրոք, բայց երկու այս կոնվենցիաներն են ամեն դեպքում այսպես քննադատվում էին, բուրըն քննադատվում էին նախկինների նաեւ նախկին իշխանության ներկայացուցիչների կողմից։ Այսպես իրենք նկատում էին բաներ, որոնք ստորագրելիս կարծես թե չէին էլ նկատել, այսպես ազգային արժեքների վտանգներ, ընտանեկան մեր ընտանիքին վնասներ, երեխաներին վնասներ, երեխաների ապագաներին վնասներ։ Ուզում եմ ասել, որ երկու կոնվենցիաների շուրջ էլ կային սխալ մեկնաբանություններ։ Լանզարոտեի դեպքում ասում էր, թե երեխաներին գլխավոր հայ, այսպես նարատիվը այն էր, թե երեխաներին պետք է այսպես
տարական դպրոցում սովորեցնեն, թե ինչ է, այսպես տանցերական կրթություն, հա, տարիքից դուրս ինֆորմացիա ու դրա համար այսպես նարատիվների ճիշտ այսպես անհասկանալի ենթադրությունների շղթա էր առաջանում, որ պետք է LGBT համայնքը արդյունքում մեծանա, երեխաները շեղվելու են, խեղվելու են ու նման անհասկանալի բաներ, այնինչ այս կոնվենցիայով նման կետ չկար, այսինքն պարտադիր չէր դառնում սեռական կրթությունը դպրոցներում եւ Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված այսպես անգամ փաստաբաններ, իրավաբաններ, այսպես մեկնաբանություն էին տալիս, թե այս կոնվենցիան եթե մենք վավերացնենք, արդյունքում LGBT համայնքի այսպես ընտանիքը կլեգիտիմացնենք։ Ու սրա համար բերվում էր մի հատ կետ, երբ որ ասվում էր, որ ոնց որ կոնվենցիան պաշտպանում է ընտանիքում բռնությունը։ Այս դեպքում, այսինքն հասկանում ենք, որ ընտանիքում կարող է լինել նաև այսպես միասեռ ընտանիք կարող է լինել միասեռ ամուսնությունը, բայց հաշվի չէին առնում, որ ընտանեկան բռնության դեպքում, ասենք, զոհը կարող է բռնության ենթարկվել ոչ միայն ամուսնու, այլև ընտանիքում բնակվող այլ անձանց կողմից, նման դեպքեր Հայաստանում գրանցվել, երբ որ սկեսուրի, սկեսրոջ, հորաքրոջ կողմից անձի ենթարկվում է բռնության։ Այսպես, ահա, եւ Ստամբուլյան կոնվենցիայի թեմայով մի բան էլ նշեմ, սա այս թեման շատ քաղաքականացվեց ու երկրորդ ալիքը այս թեմայի ակտիվացավ Լանզարոտեի կոնվենցիայի վավերացման ժամանակ ու նաեւ երբ որ իշխանությունը նախաձեռնեց սահմանադրական հանրակրվե սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծելու համար, այսպես նախկին իշխանության ներկայացուցիչներից Շարմազանովը հայտարարում էր, եթե դուք գնաք ու այո քվեարկեք այս փոփոխություններին, ապա դուք այո եք ասելու Ստամբուլյան կոնվենցիային, դուք այո եք ասելու տրանսգենդերությանը։ Ամփոփելով այս խոսքը կարող եմ ասել, կրկնել, հա, խոսքի սկզբում ասված միտքը, որ սոցիալ մշակութային թեմաները ամեն դեպքում հիմա առաջնայինը չեն, օրակարգային չեն, բայց սրանք այն թեմաներն են, որոնք օգտագործվել են հանրությանը տևական ժամանակ մոլորեցնելու համար, նաև թիրախավորել են կոնկրետ խմբերի, ինչպես կանանց, մշակութային գործիչների, LGBT համայնքի ներկայացուցիչներին, ու սա արվել է քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Այսքանը։ Շնորհակալություն Արշալույս, մենք մի հարց ունենք, որը որ ենթադրում եմ, որ քեզ ուղղված հետազոտության շրջանակներում արդյոք ուսումնասիրվել են պատերազմի ընթացքում LGBT անձանց վերաբերյալ մանիպուլյացիաներն ու տեղեկատվությունը ու ինչ կարող ենք ասել այս մասով։ Հետազոտությունը նման խնդիր չէր դրել իր առջև, որովհետև մեր համար խնդիր էր նաև գտնել այն սոցիալ մշակութային երևույթները, որոնք դարձել էին կազմակերպված ապատեղեկատվության թիրախ, այսինքն LGBT համայնքի թիրախավորումը մտնում էր այս իրադարձությունների կոնտեքստում, բայց առանցին մենք չենք դիտարկել, թե LGBT համայնքին ոնց են թիրախավորում պատերազմի ժամանակ կամ այլ կոնտեքստներում։ Շնորհակալություն Արշալույս, երևի այս հատվածում հենց կարևոր կլինի նշել, որ հասարակության բոլոր խմբերը պատերազմի ընթացքում միտված են եղել այդ անվտանգության ապահովման ու այդ առումով որոշակի գործողություններ անելուն ու այդ թվում նաև LGBT անձինք, թեև որ միևնույն այդ ամբողջ շրջանում թիրախավորումը շարունակվում էր, որովհետև կա այն նարատիվը հայկական իրականությունում, որ այս բոլոր փոքրամասնությունները, այս բոլոր խմբերը մտածում են միայն իրենց իրավունքների մասին, իրենց պաշտպանության մասին եւ պետության մասին չեն անհանգստանում, այսպես ասած, բայց կարևոր է ասել, որ դա այդպես չի ու պատերազմում ու այդ պաշտպանության գործում ներգրավված են եղել բոլոր խմբերի անձինք։ Առաջ գնալով նշեմ, որ հասարակության բոլոր խմբերի պաշտպանությունը պետք է լինի պետության կարևորագույն գործառույթներից մեկը ու ինչպես ամրագրված է ՄԱԿ-ի սկզբունքներում պետությունը եւս պետք է աշխատի այն ուղղությամբ, որ ոչ ոք անտեսված չմնա ու ոչ ոքի իրավունքները անպաշտպան չլինեն։ Հետազոտության ամենակարևոր հատվածը այն առաջարկներն են, որոնք որ մեր թիմը հետազոտողները ներկայացնում են պետական մարմիններին, քաղաքացիական հասարակության կազմակերպություններին ու հանրության ապատեղեկատվության դեմ միասին ու արդյունավետ պայքարելու համար։ Մենք մեր այս միջոցառմանը հրավերներ ենք ուղարկել օրենսդիր գործադիր մարմինների ներկայացուցիչներին, քաղաքացիական հասարակության կազմակերպություններին,
ու կխնդրեմ, որպեսզի հետազոտության համակարգող Էլեն Աղեկյանը ներկայացնի այն առաջարկությունները, որով որ մենք հանդես ենք եկել, խնդրեմ Էլեն։ Thank you. Thank you, Andranik. So based on the research and analysis conducted by our amazing researchers in this report, our researchers have a number of recommendations for specifically addressing vulnerabilities to disinformation and misinformation in Armenia. At this time, it's imperative to ensure that Armenians have the tools to navigate their own information spaces. So long-term, confronting disinformation will entail a lot of things that are beyond the scope of this reform. Looking at tech regulation, how social media companies are run, those are things that we are not uniquely able to address. So most of the recommendations in this report, therefore, will address the demand side of the equation with an eye toward reducing social susceptibility to, as well as acceptance of false information. The ultimate goal of this approach is to help develop long-term resilience within the Armenian public. So here are our recommendations. First, a very difficult process will be restoring public trust and national dialogue. You might think that this is not directly related to disinformation, but it is actually quite essential. One of the greatest victims of disinformation and misinformation in Armenia has been the trust between citizens and the state, as a cluster of misleading and false narratives, sometimes intentionally, has been aimed at eroding the legitimacy of government bodies, of democratic processes, of legislative proposals, and so on in the eyes of the public. So one of our immediate recommendations is launching a national dialogue process as a way to connect the state and their citizens, to hear citizen concerns, and most importantly, to create pathways of communication. We're on the eve of a national election, and it's obvious that the public can't agree on a common vision for the future, and neither have any political parties really offered a comprehensive vision for what a shared future for Armenians after two deeply traumatic events in 2020 looks like. Launching such national engagement would be a critical step in both national recovery as well as long-term strong communication that doesn't leave a lot of room for disinformation. Second, we recommend adopting a strategic approach to information security, which will have two components. The first component is strengthening state strategic communications. Poor or inconsistent communication by public officials, as well as often just refusals to speak to journalists, has really exacerbated social vulnerabilities to disinformation, often by leaving vacuums that false narratives can easily fill when people are looking for answers. So reform will require a reevaluation of the values and objectives that guide state communication, an assessment of what the legislative versus the executive and other bodies should communicate about and how, and a focus on accuracy, timeliness, and transparency, particularly regarding sensitive, controversial, or urgent issues like national security issues or a pandemic. Proactive communication can deter false narratives and keep them from taking root. And then the second component of the strategic approach is creating a comprehensive strategy for legislation that deals with disinformation and misinformation. Here, we consider it critical that state officials begin by understanding what this problem actually is and how it's different from defamation or libel or hate speech or the all-encompassing term of fake news, which we really discourage them from using. We've seen a few examples by authorities that are attempts to legislate disinformation through a patchwork of very broad bills that could actually end up endangering free expression. And what we recommend is working with civil society and media experts to really identify what needs to be addressed and doing so in a way that protects free expression. Third, we recommend supporting the development of independent media. I know that this is like a moonshot goal and something that everyone in Armenia has been working on for quite a long time, but honestly, it's inescapable in our fight against disinformation. Independent fact-based journalism is key to countering disinformation and building an information landscape that supports democracy. And I don't need to tell you that Armenia's media environment could use a lot of help
So the two components of this that we recommend is media reform, something that has been on the objective of the government for a very long time, but has not been done in a very comprehensive way. We think that things like ownership transparency and the availability of broadcast licenses should be addressed along with a wider strategic look at all media legislation. Here again, we recommend working with media watchdogs, independent media and civil society to make sure that core civil liberties like free expression are protected along the way. The second component of supporting independent media is ethics and self-regulation. A lot of independent outlets, watchdog organizations, and journalistic associations are actively working to end the amplification of disinformation through media that are after clickbait, and to develop a culture of ethical conduct among media workers. So the Media Ethics Observatory and its Code of Ethics is one example, and we think efforts like this with support and momentum could really be guideposts for such efforts. Our fourth recommendation, and something that I hope Lucy and I will be able to speak more about, is media literacy. We think media literacy is absolutely essential. The Ministry of Education should make media literacy a mandatory component of public schools and university curricula and stick with the implementation. Media literacy for particularly vulnerable groups who are not in school, for example, older adults, should also be prioritized by the government, by donors, as well as civil society. And finally, we have one fifth recommendation that's not about confronting the demand of disinformation, but rather about the mitigation of harm. Safeguarding civil society organizations, activists, human rights defenders, as well as communities of simple people who've been endangered by disinformation is going to be critical. A number of campaigns, especially by fringe conservative groups, have used fear-mongering and exclusionary narratives to sway public opinion about civil society or LGBT people, and an environment in which civil society and human rights defenders can thrive is essential to Armenia's democratic future. And also, let's not forget that civil society organizations are actually a key ally in the fight against disinformation. So losing this allyship will be very dangerous. The ability of all of these individuals and organizations to not just work, but also live safely in Armenia needs to be safeguarded in the long term. So those are our very ambitious general recommendations. I understand that they may seem very broad, but the fact of the matter is that such little work has been done in Armenia that we need to start from ground zero almost. And we hope that this is a good start to looking at things in a comprehensive and long-term way instead of in a short-term and patchwork fashion. Հուսով եմ, որ այն բոլոր խորհրդատվությունները, որ մենք տրամադրել ենք զեկույցի վերջում, հաշվի կառնվեն բոլոր պետական, հատկապես պետական մարմինների կողմից։ Կխնդրեմ հիմա նրանք, ովքեր որ հարցեր ունեն, իրենց հարցերը գրեն Zoom link-ի chat-ում, որոնց որ մենք կպատասխանենք, ձեզ երևի 1 րոպե ժամանակ տանք։ Այստեղ հարց ունենք, թե երբ զեկույցը հասանելի կլինի։ Այսօր երեկոյան արդեն զեկույցի անգլերեն տարբերակը հասանելի կլինի, որը որ մենք կտեղադրենք Freedom House-ի հայաստանյան ծրագրի բաժնում Freedom House-ի պաշտոնական կայքում, իսկ հայերեն տարբերակը հասանելի կլինի մյուս շաբաթ։ Այս երկու օրինակներն էլ կուղարկենք մենք բոլորիդ։ Մինչև հարցեր գրեն, եթե հարցեր լինեն, կխնդրեմ, որ Լուսինեն մի փոքր խոսի մեդիագրագիտության մասին ու ինչ հաջողություններ կան այս ոլորտում ու ոնց կարող է մեդիագրագիտությունը նպաստել ապատեղեկատվության կանխմանը, քանի որ մեդիանախաձեռնությունների կենտրոնը առաջամարտիկներից է համարվում, հա, մեդիագրագիտության Հայաստանում։ Շնորհակալություն Անդրանիկ, հա, մենք սկսեցինք այդ մի քիչ համակարգած դրա շուրջ աշխատել մոտ 10 տարի առաջ, երևի դաշտում առանձնապես բան չկար, հիմա մեդիագրագիտությունը այդպես թոփ թեմաներից է, շատերն են այդ ոլորտում աշխատում եւ մի կողմից շատ բան է արվում մեդիագրագիտության ուղղությամբ եւ չի կարող իր ազդեցությունը չունենալ, բայց եթե մենք խոսում ենք մեդիագրագիտության կրթության մասին, դա կրթություն է, այս կրթությունը երկար եւ համակարգված process պետք է լինի
որպեսզի ազդեցություն ունենա, այսինքն միայն քաղաքասարակությունը, մենք, մեզ նման կազմակերպությունների արածը քիչ է, շատ կարևոր է պետական մոտեցումը եւ արդեն կարող ենք ասել իհարկե, որ դպրոցական չափորոշիչներից խոսեցինք, այնտեղ մեդիագրագիտությունը կա, անգամ նախադպրոցականում կա, այսինքն երեխաներին մանկապարտեզից սկսած հուսամ տարիքին համապատասխան ինչ որ ձևերով պետքա պատրաստենք ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում ապրելու համար, թե Էլենի նշած recommendation-ի երկրորդ մասը implementation-ի իրականացումը ինչպես կլինի, որը ամենակարևորն է, սովորաբար մենք ունենք շատ լավ փաստաթղթեր, գրվում են լավ ինչ-որ հայեցակարգեր եւ այլն, թե հետո ոնց է իրականացվում, դա է խնդիրը։ Հուսամ, որ լավ կիրականացվի, մենք փորձում ենք համագործակցել նախարարության հետ, իրենց հետ կապի մեջ ենք, ինչով հնարավոր է աջակցենք, բայց ռեսուրսներ շատ կան եւ շատ բան է արվել ուսուցիչների հետ, շատ աշխատանք տարվել, բուհերի հետ, ունենք ձեռնարկներ, որոնք մեդիայում հասանելի են բոլորին եւ այդ ուղղությամբ աշխատում են։ Մենք ցավոք սրտի շատ թարմ եւ խորը հետազոտություններ չունենք հանրության, հասարակության, մեդիագրագիտության մակարդակի վերաբերյալ, ունենք 19 թվականի հետազոտություններ, մեկը մեր ծրագրերով արված, մյուսը իրազեկ քաղաքացիների կողմից արված, որտեղ համընկնումներ կա եւ մենք տեսնում ենք, որ շատ մեծ տոկոս մարդկանց կարծեմ մոտ կեսը, ասում են, որ երբեք կամ շատ հազվադեպ են ստուգում կամ երբեք չեն ստուգում տեղեկության աղբյուրը։ Ես կարծում եմ եւ մեր դիտարկումներով դա փոխվում է իհարկե, հատկապես վերջին տարվա դեպքերից հետո մենք տեսնում ենք, որ մարդիկ սկսում են ավելի շատ ուշադրություն դարձնել այդ հանգամանքներին, ստուգելուն եւ այլն, բայց դրան զուգահեռ փոխվում են միֆերը, դրան զուգահեռ փոխվում են նարատիվները, մեթոդները մարդկանց համոզելու եւ միայն մեդիագրագիտությունը քիչ է։ Ընդհանուր կրթության խնդիր ունենք, մարդիկ պիտի տեղյակ լինեն, կրթված լինեն, գիտակից լինեն, պետքա լինի ինչ որ պետական նաև ռազմավարություն, մի պահ խոսեցինք արդեն, որ այդ մեդիագրագիտությունը տարածվի նաև հանրային մեդիայով, մեդիան իր տեղը կատարի այդ փաստարկված աշխատանքը, ոլորտային կազմակերպությունները իրենց տեղը, որպեսզի փոփոխություն նկատենք։ Միայն մեդիագրագիտությամբ շատ երկար process է եւ միայն դրանով հնարավոր չի, բայց առանց դրա էլ ինձ թվում է հնարավոր չի, որովհետեւ այսօր ամեն քաղաքացի սպառող է եւ տարածող է եւ գիտելիքը այն մասին, թե դա ոնց կարելի ավելի գրագետ անել, որոնք են խնդիրները, ինչին ուշադրություն դարձնել եւ այլն, շատ չերկարացնեմ, կենսական է, այսինքն գրագիտության մի մասն է այսօրվա, աշխարհում կա նաև բազմագրագիտություն տերմինը, որը ուրիշ գրագիտություններ էլ ներառում։ Այսօրվա գրագիտությունը շատ ավելի լայն է, քան թիվն ու տառը եւ մեդիագրագիտությունը դրա մի մասն է ու պետք է անպայման մեծ ու կարևոր տեղ զբաղեցնի կրթության մեջ։ Շնորհակալություն Լուսինե։ Ես էլ համաձայն եմ քո հետ, դու իրոք անգնահատելի է բոլոր այն մեդիա կազմակերպությունների դերը Հայաստանում, ովքեր որ զբաղվում են մեդիագրագիտությամբ, թեև դրա արդյունքները շատ քիչ են երևում ու դա շատ ավելի այսպես երկարատև process է, բայց միևնույն ժամանակ այդ շարունակական process-ը պետք է շարունակվի ու մենք էլ պետք է աջակցենք, ինչեւ որ կունենանք լրիվ մեդիագրագետ հասարակություն։ Ինձ թվում է բոլոր հարցերը արդեն ես հնչեցի քննարկման ընթացքում ու քանի որ chat-ում ուրիշ հարցեր չենք ստացել, կխնդրեմ Մարկին ներկայացնել ներկանալ փակման խոսքով ինչ մտքեր ունենք քննարկմանը հետևելուց հետո Մարկ. Thank you very much, Andranik. Wow, that was a really incredibly interesting discussion. Hold on a second. I need to get on to another channel. I apologize. That was a very interesting discussion, very broad, and really sort of shows that disinformation is fundamentally the same conversation that we're having about democracy development in general. But a lot of the vulnerabilities, the democratic vulnerabilities that we've been talking about for 20, 30 years are coming out in disinformation and misinformation and the whole sort of health of the information sphere. One of the things that really struck me through all of the presentations, I know Andranik, you mentioned that yourself, but I want to re-emphasize that again,
where people are feeling insecure, where they are feeling unsure, where if it's insecurity over COVID, or if it's insecurity because you're LGBTI, or if it's insecurity in the family, or if it's insecurity because of the conflict, that is a time when information, when you're particularly vulnerable to disinformation. And also it's a place where bad actors are able to really manipulate the public discourse. I think that there are some other issues that came out really clear. The basic things like poor governance, the inability to provide services, the inability to actually address the fundamental needs, and I guess I would go back to the fundamental security needs of the population, will create opportunities for others to take over the discussion, take over the narrative, and to undermine the health of society in general. The fact that government was so unable to talk about COVID, to talk about the pandemic, and to address the fundamental needs, but also, and at the same time that rolled out after the war started and after the crisis in November, to talk about the needs around this national catastrophe that has affected Armenia. That's another thing. It's opening up all sorts of vacuums. When you don't have trusted people giving trustworthy information, untrustworthy people will provide all sorts of information to the public, and they will manipulate and take over the discussion. One of the challenges organizations like Freedom House has in promoting democracy and rights around the world is this conflagration of this principled argument that we say democracy and rights are important, they're universal, they're human, and this idea that certain geopolitical orientations have something that connected to that. I mean, personally, I would much rather live in a world that was democratic, that was controlled and run by people that don't agree with me, and that my parochial personal interests were not met, as long as the basic broader human interests were met. I believe that my security as a human being and my interest as a human being would be more greatly served. But this is really a fundamental issue, this link between geopolitics and principles that we really need to confront, especially I think in Armenia, where the geopolitical orientation is so confrontational, it's so contested, that you really, absolutely need to disassociate these things. You need to have an Armenia that works for you, Armenians, regardless of any of these questions, but that works for you in a way that protects your rights, allows you to participate in decision making, that gives you ability to communicate and also access to good information. The recommendations were amazing. These were all the things that I wanted to say, and I think this report is really strong because it goes systematic one by one. I really support them all. This idea that and it ultimately goes to sort of a thing that's been very dear to me over many years. Security and democracy and rights are all linked. That we think about security as a military thing. If my opponent has more tanks than I do, then I'm at risk. When in fact, in the modern world, we're really seeing that if my opponent is able to dominate the discussion, my security is undermined. If a pandemic is allowed to rage across the world, my security is undermined. If governance is not able to address the fundamental problems, my security. This idea of human security, and the OSCE organization that really incorporates those issues fundamentally into its very fabric, and the Helsinki Final Act that was sort of revolutionary in 1975, where people. I think many diplomats were cynical and saying, yeah, we'll talk about democracy and rights. Really, what we care about is borders. But the reality is, we really care about the democracy and rights, and the borders are less relevant. And we're seeing over these last, I'd say, 5 or 10 years, the demonstration of that fact. The collapse of democracy in a country that's a neighbor, is going to impact me horribly.
And this disinformation and misinformation epidemic, and also the hybrid warfare and all the rest, it is a reflection of that very fundamental issue, regardless of where you think your country is going and what you want to do, and whether or not you want to be, connected to, your neighbor in the north or not. I think we all need to step back from that question and be really looking at the fundamental human security implications of all of this. I want to reiterate this idea that you need to have strong actors, especially trusted actors, especially government, providing high quality information. When they provide low quality information, if they're not telling the truth, or if they don't tell anything at all because they're too scared to say anything, that just opens up a whole lot of vulnerabilities for other people to take up that space. And you need to create a strategy to deal with other people's misinformation, other people's bad actions, without endangering your fundamental rights. This idea that it's a question of security versus democracy is crazy. That we really do need to see strong public policy approaches towards disinformation and misinformation that don't close down the open ability to communicate, that don't throw people in jail for what they have to say. Certainly COVID showed, and not just COVID, but the whole sort of crazy political situation the world has faced in the last few years has demonstrated that there are people that are going to be using national security arguments to undermine democracy and rights any chance that they get. So we need to be figuring a way to protect ourselves and to protect our democracies and to protect our ability to participate in democracy, without reverting to draconian legislation that really ultimately limits our ability. But that doesn't mean that the best public policy in dealing with misinformation isn't going to work if you don't have media literacy, you don't have good, strong education, and if you aren't mitigating the harm that actually has happened. The victims of bullying, we talk, when I went to school, quite a long time ago, it was okay to be bullied. It was expected. I go to my parents and they say, oh, yes, it's going to make you a stronger person as long as you can handle being bullied. And nowadays we're rejecting that. We're saying no, we don't want our children to be bullied. We don't want anybody to be bullied. And it's not just about children; it's about all of us. And this completely damaging information landscape that we're in the United States, and you're in Armenia, and we're all in our different ways, is opening up the space for bullies. And that's what civilization is. Civilization says, no, normal, rational, decent human beings are going to protect each other from bullies. And we need to do that in one way or another. So that's harm mitigation, but that's also responsible transparency. It's taking responsibility and risk to say things that you believe in, and of course, it's ultimately looking at the basic needs of the other people that you care about, and down to the ultimate human security of everybody. Thank you so much. This has been a great conversation. I'm proud to be a part of it. I look forward to really digging deep into the report and also getting to know the researchers and then to talk to you about this. I'm sure we'll have a conversation next time I get to Armenia. And I hope this was as interesting for all the audience that was here today as it was for me. Շնորհակալություն Մարկ, շնորհակալություն մեր հետազոտողներին Լուսինե, Աննա, Արշալույս, Արթուր, շնորհակալություն Էլեն համակարգման համար ու շնորհակալություն բոլորին, ովքեր որ հետևեցին մեզ։ Այսքանով ավարտում ենք մեր քննարկումը, անպայման կուղարկենք մեր հետազոտությունը, խնդրում եմ որպեսզի պետական մարմինները, մեր քաղաքասարության անդամները ու լայն հանրությունը անպայման կարդաց, անօթանա հետազոտությանն ու անի հետևություններ։ Շնորհակալություն ու բարի երեկո բոլորին։